Բացի զուտ հենց Python ծրագրավորումից, մենք որոշակի այլ գաղափարների հետ ենք ծանոթանալու, այլ ինչ-որ ծրագրերի, օրինակ, չգիտեմ, ոնց SQL-ի դատաբազաների հետ աշխատենք Python-ով, կամ դրանից բացի, օրինակ, Big Data Management-ին ենք ինչ-որ չափով ծանոթանալու, կամ օրինակ, graph դատաբազաների այդ համակարգիչներից մեկի հետ ենք ծանոթանալու, ինչպես նաև օրինակ Git այդ վերսիաների կառավարման ծրագրի հետ ենք ծանոթանալու եւ արդեն ամենավերջում ոնց որ դից նախապատրաստելու ենք դեպի տվյալների վերլուծության այդ թեմաներին, որտեղ այս ծրագրավորումից անմիջապես հետո արդեն սկսել ենք մեխանիկական ուսուցումը ու տվյալների հետ աշխատանքներ, դե պետք է միջև այդ ինչ-որ բաներ անելու ենք այս դասընթացի ընթացքում։ Ընդհանուր դասընթացը, եթե մի բառ նկարագրենք, ինքը ոչ թե Python ծրագրավորման լեզվի դասընթաց է, այլ բացի այն, որ մենք Python ծրագրավորման ենք ծանոթանալու, մենք նաև ավելի շատ կենտրոնանալու ենք data science-ի մեջ Python-ի կիրառմամբ ու նաև դրան զուգահեռ տենց մի քանի էլի ինչ-որ գործիքա կազմի հետ ենք ծանոթանալու, որոնք հետագայում կարող է անհրաժեշտ լինեն ձեզ։ Սա ընդհանուր ծրագրի հետ կապված, ֆորմատի հետ կապված մի քիչ ասեմ, դե քանի որ ստեղ չկան տենց առանձին լեկցիա գործնական, ստեղ մի հատիկ պապկա, որի մեջ ամեն դասի նյութն է գծված լինելու, օրինակ այսովա նյութը էս է, բայց հետո քիչ անց կասեմ ոնց ենք բացում եւ այլն, ինչ է իրանից ներկայացնում այս ֆայլը, բայց սրանից բացի ոնց որ նկատեցիք, ստեղ էլ կա homeworks folder, որը այս բան դատար կա, բայց երկու շաբթի օրը կստանեք ձեր առաջին տնային աշխատանքը, այսինքն այս առարկայից եւս ունանալու եք տնային առաջադրանքներ, ու երրորդ պապկան էլ էտի էլի bibliography-ա վերնագիր, այսինքն իր մեջ ինչ-որ օգտակար նյութեր են, մասնավորապես գրքերի տեսքով, դրանցից երկուսը հենց սուտ Python-ին են վերաբերվում, մեկը սկսնակ մակարդակի է, ավելի պարզ է, այս ամենաներքևինը, որի վրա այս մուկն է նկարած, ինքը էլի բարձ է, բայց իր մեջ մի քիչ ավելի խորը թեմաներ էլ կան, իսկ այս մեկը, որի վրա Մովես է նկարած, ինքը հենց data science-ի համար օգտագործող Python ծրագրավորման լեզվի հետ կապված բաներն է, ինֆորմացիաներն է, մեր դասընթացը ընդհանուր առմամբ այս գրքերից ինչ-որ բաներ օգտագործելու է։ Հիմա այսօրվա դասը, նախ ես մի հատ ցույցնեմ, թե ոնց ենք այս ֆայլը բացում։ Նախ իրավարա կարելի է ասած երկու հատ, որ double click անեք, տանում եք այդտեղ վերևում իմ բանը գրած Open with Google Collaboratory։ Այստեղ շուտ ցած ված բաներ է գրում, բայց ես վերևում այսի որ սխում եք, արդեն այդ հարցը լուծվում է։ Ֆայլը բացվում է նենց ոնց որ մեզ պետքա։ Ովքեր չգիտեն, մեզ դասից հետո կիմանան, բայց ֆայլը նաև կարելի է բացել, օրինակ, ասենց աչք կլիկ եթե անենք, այստեղ տալիս է Open with, ու հետո նոր էլի այդ Google Collaboratory-ին բերում է։ Այս պահին, եթե ուզում եք, կարող եք փորձել, բայց հենց այս պահին ձեզ անհրաժեշտ չի այդ ֆայլը բացել, այսինքն զուտ մենակ իմ էկրանին նայելով դուք ոչ մի բան չեք բաց թողնի, բայց դասի վերջին հատվածներում կփորձենք մենք անել, որ դուք էլ այս ֆայլը բացեք, որ հետագայում արդեն սովորեք, էլի։ Այս ամինչի հետ դեռ ամբողջ դասընթացի ընթացքում աշխատելու եք, ոնց որ այդ հարցն էլ պետք է լուծենք, բայց ես դեռ չեմ պատմի, թե ես ինչ հարթակա եւ այլն, կսկսեմ դասընթացը ընդհանուր այսօրվա թեմայից, ընթացքում նաեւ կասեմ, թե ինչ է իրանից ներկայացնում այս հարթակը, որի մեջ մենք անցկացնում ենք մեր դասընթացը։ Այսօրվա դասին մենք ոնց որ մի քիչ հեռվից գալու ենք, մոտենանք Python-ին ու արդեն սկսել ենք ինչ-որ տարական գործողություններ անել Python-ով։ Մասնավորապես սկսել ենք ընդհանուր համակարգիչների մասին մի քիչ խոսալով, շատ մակերեսային իհարկե, շատ չենք որոնալու այդ ամեն ինչի մեջ, բայց որպես տեղեկատվություն, նու որ բոլորս գոնը այս մինիմալ գաղափարներին տիրապետենք, ուրեմն ինչպես գիտեք, համակարգիչները իրանք դե բազմաֆունկցիոնալ են, բայց իրանց այդ հիմնական գործողությունները, հիմնական իրանց այդ բաղադրիչները կարելի է բաժանել հետևյալ 5 ուրեմն կոմպոնենտներին,
5 կարելի ասել unit-ներ, այսինքն ինչ-որ ստորաբաժանումներ, համակարգչի ներսում, որոնք ինչ-որ ֆունկցիաների համար պատասխանատու են, օրինակ input unit-ը, որը վերցնում է օրինակ օգտատիրոջից ինչ-որ, ասենք հրամաններ կամ ինչ-որ գործողությունների համար, again and ամեն ինչ ինչ-որ մենք համակարգչ ունենք, մենք համակարգչի ինչ-որ հրամաններ ենք տալիս, ու այդ հրամանները համակարգչին տրվում են այս input unit-ի միջոցով, համակարգչի մեջ ուրեմն մի բաժին պատասխանատու է մեր ընդհանուր այն ֆայլերի եւ այդ ամեն ինչի պահպանման համար, այնուհետև հիմնական այդ բաժիններից մեկը դա control unit-ն է եւ իրան այդ իր այդ փոխկապակցված arithmetic logic unit-ն է, սրանց մասին ավելի մանրամասն խոսալու ենք քիչ անց։ Եվ այդ երկու unit-ները իրենք ընդհանուր առմամբ պատասխանատու են հաշվարկների համար, ինչ-որ գործողություններ, որ կատարվում են համակարգչի մեջ, այդ բոլոր հաշվարկները կատարվում են այս arithmetic logic unit-ում, իսկ այս control unit-ը ինքը ոնց որ այդ կապն է հանդիսանում input unit-ից դեպի այդ հաշվարկները իրականացնող բաժին, ու հետո արդեն կատարված հաշվարկների եւ այդ ամեն ինչի հիման վրա ստացված արդյունքները control unit-ի միջոցով տեղափոխվում են այս output unit, իսկ այդ output unit-ը այդ վերջնական արդյունքը, որ ենթադրենք մենք ուզում ենք ինչ-որ գործողություն կատարել համակարգչում, մենք դա տենանք, ենթադրենք դա, ասենք, հայտնվում է մոնիտորին, այդ նշանակում է ոնց որ արդեն այդ գործողությունը կատարվում է այս output unit-ում։ Այս control unit-ը arithmetic logic unit-ը իրար հետ վերցված central processing unit-ն է իրենց անունը, դա CPU-ն է համակարգչի, որը միգուցե շատերի հանդիպել է։ Դրանց մասին քիչ անց ավելի մանրամասն կխոսանք։ Հիմա մի քիչ խոսամ այդ storage unit-ի մասին, կամ ավելի կոնկրետ համակարգչի հիշողության մասին։ Համակարգչի հիշողությունը հիմնականում երկու տեսակի է։ Այդ դասակարգումը կատարվում է երկու ձևի՝ հիմնական հիշողություն primary memory ու երկրորդական հիշողություն։ Այդ հիմնական հիշողությունը իր հերթին բաժանվում է երկու տիպի՝ RAM ու ROM։ Դրանք հապաղումներ են։ RAM-ը բացվում է որպես random access memory, այնով այս տերմինները չեմ փորձի թարգմանեմ, դրանց հնարավորն ինչ-որ պատահական, ուրեմն access հասանելիության հիշողություն տենց թարգմանենք։ RAM-ը համակարգչի մեջ են վայրն է, որտեղ ասենք երբ ձեր համակարգչը միացված է ինչ-որ գործողություններ է կատարում, այդ միջանկյալ ինչ-որ գործողությունների արդյունքներ են պահվում կամ ֆայլեր են պահվում, ինչ-որ միջանկյալ գործողություններ, որ կատարում եք, այդ ամեն ինչը պահվում է համակարգչի հիշողության մեջ, այս հիմնական բանես RAM-ի միջոցով, random access memory, բայց ինքը, երբ որ համակարգչը անջատում եք դուք, ինքը իր մեջ այդ պարունակությունը, այդ հիշողությունը, որ ինքը պահել է, դա ջնջվում է։ Իսկ երբ որ դուք համակարգչը restart եք անում, լրիվ զրոյից ինքը սկսում է այդ random access memory։ Ինքն էլ իր հերթին բաժանվում է երկու տիպի՝ dynamic RAM, ըստ կարճ դրամ են գրում իրան, կամ static RAM, ըստ SRAM։ Dynamic RAM-ը ինքը ոնց որ իր մեջ այդ աշխատանքը նենց է կատարում, որ շուշուտ ինքը թարմացվում է, որպեսզի այդ իր մեջի տվյալները, ինֆորմացիան կարողնա պահի դիր աշխատելու ձևն է, իսկ SRAM-ը ինքը ոնց որ այդ անընդհատ թարմացման process-ը իր մեջ չի կատարվում, ինքը ոնց որ իրանում ասում է static-ը, այսինքն ինքը ոնց որ տենց հիմնական այդ ամեն ինչը իր մեջ կարող է պահի, այսինքն իր մեջ այդ ոնց որ երբ որ համակարգչը միացված է, ինքը առանց այդ թարմացման process-ը իրականացնելու ամբողջ ինֆորմացիան կարող է պահի, ու այս տանի հաշվին, այս ֆունկցիոնալության հաշվին ինքը ավելի արագ է ու նաև ավելի թանկ հաճույք է, քան դրամը։ Ու սովորաբար մեր սովորական համակարգիչներում հենց դրամն է օգտագործվում, այլ ոչ թե SRAM-ը։ ROM-ը համակարգչի մեջ այդ հիմնական հիշողության մասն է, որը ասենք համակարգչի անջատվելուց հետո իր մեջի ինֆորմացիան չի մաքրվում, այդ դից հիմնական մնում է։ Երբ որ մենք համակարգչը միացնում ենք, այն գործողությունները, որոնք ասենք համակարգչի մեջ այն հրամանները, որոնք պատասխանատու են մեր համակարգչը միացնելու համար, իրանք պահպանված են այդ ROM-ի մեջ,
ու Ռոմը հենց օրինակ այդ կարգի բաներն է Ռոմի մեջ պահում, որ ասենք եթե հետել ջնջվի համակարգչի մեջից, ասենք նշանակի մենք համակարգչի չենք կարող միացնել։ Ու այդ կարգի բաները պահպանվում են Ռոմի մեջ։ Այդ read only memory տենցաբացվում, այսինքն ցույց իր մեջից մենակ կարդալը լինում ինֆորմացիան տենց թարգմանենք որպես։ Երկրորդական հիշողությունը այդ համակարգչի մեջ, դա ու անպայման չի համակարգչի մեջ իդեպ, ինքը այն բոլոր սարքավորումներն են, որոնք հնարություն են տալիս մեզ ինչ-որ տվյալներ կամ ֆայլեր պահել, օրինակ պարզագույն, չգիտեմ, CD-ներ, DVD-ներ կամ USB-ներ, այնտեղ բաներ, ասենք SSD եւ այլն, այդ կարգի hard drive-երը, դրանք բոլորը մտնում են երկրորդական այդ հիշողության մեջ։ Դա ես ամեն ինչի մասին ես համառոտ խոսացի, այդ ամեն ինչը ստեղ գրված է։ Մի քիչ արդեն խոսանք այդ Central Processing Unit-ի մասին, կամ Hackerian CPU-ն ասում։ Ինքը բաղկացած է այդ Arithmetic Logic Unit-ից ու Control Unit-ից։ Arithmetic Logic Unit-ը կատարում է այն բոլոր հաշվարկները, ինչ որ տրամաբանական գործողությունները, չգիտեմ, համեմատություններ եւ այլն։ Ու այդ ամեն ինչը control unit-ի միջոցով փոխանցվում է համակարգչի այլ, ուրեմն, բաժիններ կամ, չգիտեմ, այդ input unit, output unit եւ այլն։ Այդ ամեն ինչը կառավարվում է control unit-ի միջոցով։ Ուրեմն cache գաղափար կա համակարգչի մեջ, ինքը օրինակ CPU-ի մեջ կարա լինի այդ cache-ը տենց հիշողության պահպանման համար, էլի տենց բաժինը, բայց ինքը ի տարբերություն են վերոնշյալ բաների, ասենք այդ հիմնական կամ երկրորդական այդ հիշողությունների, ինքը ասենք շատ ավելի կարճաժամկետ բաներ ինֆորմացիա պահելու համար, հասարակապես ինքը իր մեջ պահում է, օրինակ CPU-ի ներսի cache-ը, ինքը իր մեջ պահում է, ասենք այն միջանկյալ հաշվարկները, որոնք օրինակ պետքա տրվեն control unit-ին, ու ինքը նրա համար ենք մենք CPU-ի մեջ այդ cache-ը նրա համար դրված, որպեսզի ասենք ավելորդ ժամանակ չհատկացվի, օրինակ, չգիտեմ, եթե դրսից ինչ-որ մի հատ unit լիներ, որը պատասխանատու կլիներ, ասենք այդ ինֆորմացիայի փոխանցմանը, ասենք հաշվարկները կատարվեցին, պետք է այդ հաշվարկները փոխանցվեն control unit-ին, այդ հաշվարկները այնպես միջանկյալ պահվում են այդ cache-ում, հետո նոր տրվում են օրինակ control unit-ին։ Այս նկարը, որ ստեղ տենում եք, ինքը բանի այդ CPU-ի ոնց որ հիմնական բանն է, կառուցվածքն է։ CPU-ն աշխատում է GPU-ի հետ, սովորաբար GPU-ն էլ բացվում է որպես graphics processing unit, այսինքն գրաֆիկական այդ մշակման բաժին, դենս թարգմանենք։ GPU-ն երևի շատերի հայտնի կլինի, օրինակ այդ ինքը վիդեո կարտան է, ռուսերեն ասած, խաղերի համար է հիմնականում պետք գալիս, որպեսզի ձեր համակարգչը այդ գրաֆիկան լավ կարողնա պատկերի, բայց ինչի ենք մենք անում այս ամեն ինչի մասին այս բան խոսում, որովհետև GPU-ն նաև օգտակար է լինում մեխանիկական ուսուցման ժամանակ, հասնարարպես օրինակ նեյրոնային ցանցեր, եթե լսել եք, նեյրոնային ցանցերի ժամանակ GPU-ն օգտակար է լինում, որպեսզի այդ հաշվարկները ավելի արագ իրականացվեն։ CPU, բայց GPU-ն ինքը իրանով կարողանում է կատարել շատ տարբեր ֆունկցիաներ, ու գրեթե ամեն ինչ կարողանում է կատարել, բայց միգուցե ինչ-որ բաներ ինքը այդքան էլ արագ չի կարող կատարի, դրա համար GPU-ի միջոցով CPU-ի ոնց որ այդ բեռը թեթևանում է, այսինքն CPU-ն ինչ-որ գործողություններ է կատարում, որը GPU-ն այդքան արագ չի կարող կատարի, բայց GPU-ն էլ արդեն որոշակի գործողություններ, մասնավորապես այն գործողությունները, որոնք ավելի շատ հաշվարկներ են պահանջում, այդ գործողությունները CPU-ի վրայից վերցնում է, ու ինքը իր այս ասենց զուգահեռ այդ իր կառուցվածքի շնորհիվ ինքը ոնց որ մի մեծ գործողությունը բաժանում է փոքր մասերի ու զուգահեռ իրականացնում է, դրա հաշվին ինքը կարողանում է բարդ հաշվարկները ավելի արագ կատարել, քան օրինակ CPU-ն։
եթե ամբողջությամբ կատարի։ GPU-ի միջոցով ավելի արագ կարողանում ենք հաշվարկներ կատարել, ստեղ գրված այն մասին, որ օրինակ deep learning-ի մեջ, խորը ուսուցման մեջ, այդտեղ ներունային ցանցերին վերաբերվում, օգտագործվում են GPU-ները, որպեսզի արագացնեն հաշվարկները։ 2016 թվականին Google-ը ստեղծել է նաև Tensor Processing Unit գաղափարը, սարքավորումը, որը ի տարբերություն CPU-ի ու GPU-ի ինքը էլ ավելի նեղ գործողություններ է կարողանում կատարել, ու ինքը, եթե GPU-ն օրինակ էլի ինչ-որ առումով բազմաֆունկցիոնալ է, ինքը օրինակ, չգիտեմ, խաղերի համար էլ է օգտակար լինում եւ այլն, TS Tensor Processing Unit-ը ինքը հենց նախատեսված է մեքենական ուսուցման մեջ օգտագործվելու համար, բայց այդ կոնտեքստում էլ ինքը էլի բավական նեղ ինչ-որ գործողություններ է կարողանում կատարել ի տարբերություն CPU-ի ու GPU-ի, բայց այն գործողությունները, որ ինքը կարող է կատարի, դա 10 անգամ ավելի արագ է անում, քան օրինակ GPU-ն է անում։ Այստեղ հղումներ կան դրված, որ կարող է ավելի մանրամասն քարտակես ամեն ինչի մասին։ Ընդհանրապես համակարգչի մեջ ինֆորմացիան պահվում է 0-ների ու 1-երի միջոցով։ Զրաների ու մեկերի միջոցով են պահվում, 0-ն ու 1-ը դրանք կոչվում են bit։ Այդ ամենափոքր հիշողության միավորն է համակարգչի մեջ, ինքը կամ 0-ը կամ 1-ը։ 8 հատ bit-ը դա byte-ն է։ Այս գաղափարները միգուցե ծանոթ լինեք, բայց վրա անցնենք։ Մի byte-ը կարա բայ, օրինակ 0-ից 255 տես թվերը կարող ներկայացվեն մի բայթի միջոցով, կամ օրինակ ինչ որ սիմվոլներ կամ տառեր էլի կարող պահվեն մի բայթի միջոցով։ Այս ASCII-ի մեջ կարող տենակ այդ ձեզ հայտնի մյուս հիշողության չափման միավորները, ասենք կիլոբայթը, որը 1000 բայթն է, կամ մեգաբայթը, որը միլիոն բայթն է, այդպես շարունակ։ Օրինակ որ խոս գնաց, ասենք թվերը պահ կամ ինչ որ ֆայլերը ինֆորմացիան առասարակ պահվում է թվերի միջոցով, մենք հասկանանք թվերը առասարակ ոնց ենք ներկայացնում, տենց բիթերի եւ այլն։ Օրինակ 4 բայթով կարանք պահենք այս միջակայքի թվեր, կամ օրինակ 8 բայթով կարանք պահենք ոնց ավելի բազմանիշ թվեր։ Ընդհանրապես այդ կոնվերտացիան սովորական թվերից դեպի բինար թվեր, այսինքն այդ բիթերով ներկայացվող թվերը կատարվում է հետևալ կերպ, օրինակ 10-ը, եթե մենք ուզենանք երկուական հիմքով ներկայացնենք, կարանք սենց 1010-ի միջոցով ներկայացնենք, իսկ սա ոնց ենք կարող մենք բան անենք, հետ բերենք սովորականների մածած թվերի տեսքով, ուղղակի այս աչից ամեն մի նիշին համապատասխան, պատկերացեք մի հատ 0, 1, 2, 3, այս ամեն մի թիվը բազմապատկում ենք 2-ի այդ աստիճանով, օրինակ այս 0-ն բազմապատկում ենք 2-ի 0 աստիճանի, դրան գումարում ենք այս ստեղի գրված 1 անգամ 2-ի 1 աստիճան, հետո գումարում ենք 0-ի 2-ի 2 աստիճան, ու հետո 1-ին բազմապատկում ենք 2-ի խորանարդ։ Այս աչից ոնց որ համարակալում ենք 0-ից սկսելով, հետո կատարում ենք այս գործողությունը, դա մեզ տալիս է 10 արժեքը, կամ օրինակ 8-ը ոնձևով սենց կներկայացվեր, կամ օրինակ 174 թիվը էլի երկուական հիմքով կարելի էր այսպես 1-երի ու 0-երի միջոցով ներկայացնել, որն էլ նկարագրված է, թե ոնց է դառնում 174։ Այս ամեն ինչը ես չի, որ մենք այսպես ինչ-որ ամենօրյա օգտագործման համար պետք է գալու, բայց գաղափարապես իմանալ է այս ամեն ինչը, կոնը պետք է։ Ուրեմն ծրագրավորման լեզուները առհասարակ կարելի է իրենց բաժանել երկու տեսակի, high level, մեկ է low level, այսինքն բարձր մակարդակի ու ցածր մակարդակի։ Ցածր մակարդակի լեզուներից է օրինակ assembler-ը, չգիտեմ ասել եք թե չէ, ինքը ասենք ոնց որ այնց համակարգչի կարելի ասել լեզուն է, ու իր կոդը ընդհանրապես մարդկանց համար դժվար ընթերնելի է, ու
ինքը հիմնականում տենց այդ նենց հայր ստրուկտուրան, որոնց անմիջապես համակարգչի, ասենք, համար նախատեսված իր հրամանները, ու ոնց որ ասեցի, մեր մարդկանց համար իր գրելաձևը ընդհանրապես դժվար հասկանալի է։ Իսկ արդեն այդ high level լեզուները, մնացած բոլոր օրինակ լեզուներն են, որոնց մասին երևի լսած կլինեք կամ տիրապետում եք, օրինակ C++, Java կամ հենց օրինակ Python-ը, էլի high level լեզուներից է։ Իրանք ավելի հեշտ են մարդու համար, ծրագրավորողի համար հասկանալու համար, պարունակում են իրանք ինչ-որ անգլերեն բառեր, մետ իրանց սինտաքսը եւ այլն ավելի հանրով մատչելի է։ Նույն հիմա արդեն ոնց որ սահուն կերպով կանք հասնենք Python-ին, որովհետև դրա հետ է մեր հիմնական գործը լինելու։ Ինչի են առասարակ մարդիկ Python ծրագրավորման լեզուն օգտագործում ու նամանավան տես վերջին մի քանի տարիներին, դե անվճար է, չունեն շատ լեզուներ են, որ անվճար են, բայց կան նաև ծրագրավորման լեզուներ, որոնք ինչ-որ լիցենզիա են պահանջում եւ այլն, իսկ դրանց համար պետք է վճարել։ Python-ի կոդը բավականին հեշտ է կարդալ, վերաօգտագործել, ինքը հետագայում կտենաք, որ ձեր իմացած այլ լեզուներից ավելի ոնց որ պարզ է, կարելի ասել, իր սինտաքսը։ Python-ի կոդը մոտավորապես 3-ից 5 անգամ ավելի փոքր է, ասենք ինչ-որ խնդիր լուծելու համար, երբ որ դուք նույն կոդը գրեք Python-ով ու օրինակ այլ լեզուներով, չգիտեմ C++ կամ Java-ով, ինքը հիմնականում 3-ից 5 անգամ ավելի փոքր է, ավելի կոմպակտ կոդ է ստացվում, այսինքն ոնց որ մի գործողությունը ավելի քիչ հրամաններով կարելի է անել, քան օրինակ այն մյուս լեզուներով են, բայց սա չի նշանակում, որ դա մենակ առավելություն է։ Ինչ որ խնդիրների համար Python-ի, Python-ով նույն խնդիրը լուծելու համար ավելի երկար ժամանակ կարա պահանջվի, քան օրինակ C++-ով օրինակ, բայց ես ինձ խնդիր չի, որ այդպես ասենք, ինչ որ ամենօրյա օգտագործման մեջ դուք ոնց որ կզգաք, բայց ինչ որ խնդիրների ժամանակ օրինակ C++-ով կարելի է ավելի արագ ինչ որ խնդիրներ լուծել։ Հիմա մենք խոսանք, թե ոնց է Python-ում կատարվում այդ ծրագրերի աշխատեցումը։ Գրությունը տենց interpreter ծրագիր Python-ի ներսում, որը պատասխանատու է այդ ձեր գրած կոդը, հրամանները վերածել, հենց աշխատացնել, այսպես ասած, ինքը կարդում է ձեր հրամանը ու արդեն կատարում է այդ գործողությունները, որը որ դուք գրել եք։ Այդ ընդհանուր հրամանների կարդալու process-ը, որին նաև կերպ անվանում են execution, այսինքն ձեր ծրագրի աշխատելու process-ը, կատարվում է Python-ում տենց երկու փուլով։ Մեկը այն է, որ ձեր սովորական գրված կոդը, որը հիմնականում Python-ում սենց get py extension-ով ալինում, այսինքն սովորական text file-ի մեջ, եթե դուք Python-ի կոդեր գրեք, հետո դա save անեք սենց get py extension-ով, Python-ի script-ը համարվում, այսինքն դա արդեն հետագայում կարելի է աշխատացնել Python-ի միջոցով։ Այդ ձեր գրված սկզբնական հրամանները վերածվում են bytecode-ի, այս նկարով ավելի պատկերացնել, օրինակ մի հատ ֆայլ եք ինչ որ պատրաստել, որի մեջ այդ ձեր հրամաններն է, այդ ֆայլի անունը դրել եք m, իսկ m get py այդ ֆայլն է, որի մեջ հրամաններն է, երբ որ Python-ին ասում եք, որ ինքը աշխատացնի այդ ձեր հրամանները, մի հատ միջանկյալ sense ստեղծվում է bytecode, որը sense py c extension-ով է, այդ bytecode-ի մեջ էլ արդեն այդ ծրագրի low level ներկայացումն է, այսինքն n, ասենք 0-ների 1-երի միջոցով ներկայացումը, որը արդեն տրվում է Python-ի virtual machine-ին, որը արդեն այդ կոդը աշխատացնում է, այսինքն այս bytecode-ը, այս Python virtual machine-ը աշխատացնում է ու արդեն վերադարձվում է ծրագրի արդյունքները։ Այս process-ը, որ ներկայացնում եմ, այդ ամեն ինչը էլի, ասենք, ինչ որ երբ որ դուք հրաման եք աշխատացնում կամ ինչ որ կոդ եք աշխատացնում, դուք այս ամեն ինչը չեք տեսնում, այս ամեն ինչը կատարվում է համակարգչի ներսում, ուղղակի ընդհանուր process-ը ծրագրի աշխատելու հետևյալ ձևով կազմակերպվում։
Ու երբ որ օրինակ ինչ որ մի հատ կոդ եք գրում աշխատացնում եք, որովհետև ոչ մի բան ենթադրենք չեք փոփոխում, ելի նորից ուզում եք աշխատացնել այդ կոդը, արդեն կոդը աշխատացնելուց այս մի process-ը չի կատարվում, որովհետև արդեն մի անգամ byte կոդի վերածվել էր ձեր կոդը, այսինքն մի անգամից այս process-ն է կատարվում, այսինքն byte կոդը տրվում է այս virtual machine-ին ու արդեն ոնց որ այս գործողությունը չի կատարվում։ Կամ եթե օրինակ ինչ որ աննշան փոփոխություն եք կատարում ձեր կոդի մեջ, այդը նորից է աշխատացնում այդ հրամանը, ինքը ոնց որ ստուգում է, ոնց որ տենում է, որ հատվածում է փոփոխությունը կատարված եւ այլն, ու ոնց որ այդ ամեն ինչով օպտիմիզացիա անում ու ձեր նախնական ձեր հրամանից ոչ բոլոր մասերն են նորից աշխատացվում։ Սարքվում byte կոդի է։ Այս էլ տենց ընդհանուր թե ոնց է Python-ում ծրագիրը աշխատում ձեր գրած բայց կոդը ինչ որտեղ ֆիզիկապես պահպանվում է։ Այո, սովորաբար այն ֆոլդերի մեջ է պահվում ինքը, որտեղ օրինակ ձեր սովորական սկրիպտն է, կամ հնարավոր է ինքը տենց by default այդ ձեր սեթինգներով նենց դրված լինի, որ ինչ որ կոնկրետ ուրիշ ֆայլում պահպանվի, բայց ինքը ֆիզիկապես պահպանվում է։ Ահա, մեր ծրագիրը փակելուց հետո ինքը մնում է, հա՞։ Կոդը ինքը փակեցինք։ Ինքը սովորաբար ինչ որ մի հատ ֆոլդերի մեջ է լինում, ասենք cache անունով, որի մեջ իր նախնական բաները պահպանվում, ասենք ինչքան գիտեմ ինքը տենց մնում է։ Քանի դեռ ասենք չեն ջնջում կամ բան էլի։ Ես մի հատ հարց ունեմ, ես C# եմ անգեղ ծրագրավորում անում։ C# Git compilator գաղափարս, ըստ է նույն ձևի աշխատում, թե build անելուց սարքվում է byte code, ու հետո byte code-ը աշխատվում է։ Այստեղ այդ build-ի գաղափարը չկա Python-ում, այստեղ կոդը այս նկարագրած ձևով է աշխատում։ Հայկն էլ հարցում է, իրանը լսենք։ Ուզում էի հարցնել, մենք ինչ օպերացիոն համակարգում ենք ծրագրավորելու, Windows թե Linux։ Օպերացիոնի համակարգը այդքան կարևոր չի լինելու, որովհետև մենք հիմնականում այս հարթակում ենք գործանելու, ծրագրավորելու, ու այս այն ինչ որ ստեղ տենում եք, էսի տեքստը, բայց ստեղ էսա մի քիչ ուրիշն ենք ներքև, արդեն կոդել է լինելու, այսինքն մենք մեր կոդերը աշխատացնելու ենք հենց այս ֆայլի մեջ, ու ձեր կոդը, այդ կոդը, որ դուք աշխատացնեք, ձեր համակարգի մեջ չի լինելու այդ աշխատանքը, այլ Google-ի սերվերների վրա կատարվելու բոլոր հաշվարկները։ Այսինքն իրականում ես այդ ամեն ինչի մասին խոսալու եմ, բայց եթե ձեր հարցին կոնկրետ պատասխանեմ, օպերացիոնի համակարգը այդքան էական չի դիմելու մեր համար դասընթացի շրջանակներում։ Ուրեմն դե քիչ առաջ նշեցի, որ մեզ ոնց որ փաստացի պետք կարա չլինի Python ինստոլ անելը ձեր համակարգիչների մեջ, բայց ես խորհուրդ կտամ անեք դա, դե ինչ որ բայ կարող ուզենաք դուք հենց ձեր համակարգչի մեջ աշխատացնեք կոդերը կամ ինչ որ գործողություններ անեք այս հարթակից դուրս, Python-ը ինստալ անելու համար ստեղ լինքեր եմ դրել, դրանք հետո կնայեք ոնց որ այնտեղ ինստրուկցիաներ բաներ կա, կարդակ, ոնց գրվածա կանեք, ստեղ օրինակ sense բան որ բերի, դա կնշեք, ու այն մնացած ամեն ինչն է այդ մանրամասն նկարագրված է։ Մենք օգտագործել ենք Python-ի 3. ինչ որ բան վերսիան, այսինքն այստեղ կարա լինի 6, այստեղ կարա լինի 8, բայց համոզվեք, որ 3.եսիմինչ վերսիան է, այլ ոչ թե 2.եսիմինչ վերսիան, որը 5 վերսիան է Python-ի, որը հիմա այդքան էլ չի օգտագործվում արդեն։ Առասարակ Python-ի ծրագիրները կարելի է տարբեր կերպ աշխատացնել, օրինակ այդ դրանցից մեկը command line-ն է կամ terminal-ը, այլ կերպ ասած, օրինակ ես հիմա այտենց ցույց տամ մի հատ գործողություն, այնքան որ հիմա տենում եք, չէ՞, այս գործողությունները, որ անում եմ, հա, օրինակ հիմա ես իմ համակարգչի մեջ Python-ը ինստոլ արած, այսինքն օրինակ ես command prompt-ի մեջ կամ terminal-ի մեջ որ գրում ենք Python ու enter ենք անում, ինքը արդեն Python-ի սեսիա է սկսում, այստեղ անգամ գրում է, թե օրինակ իմ մոտ ինչ վերսիա է Python-ի, մոտ 3.7 վերսիան է, ու հիմա կարանք ստեղ օրինակ ինչ որ Python-ի հրամաններ աշխատացնենք, դե քանի որ դուք դեռ չգիտեք, միգուցե մի մասը գիտի, բայց հիմնականում
ինչ-որ հրամանների ծանոթ չեք, ես ամենապարզ բանը աշխատացնեմ, ունեք այդ ծայցված բանը, որ hello world են գրում, ու տենց print են անում դա, իմ ասա, որ աշխատացնենք, սա արդեն Python-ի այդ հրամանները աշխատելու են, սա մի տարբերակա Python-ի ինչ-որ ծրագրեր աշխատացնելու, մաստեց, որ մենք դուրս գանք, շարունացում ենք, quit. Quit ու color package-ը որ տնում ենք, դուրս են գալիս ստեղից, ու ստեղից էլ exit որ անենք, ընդհանուր փակում ենք այդ command line-ը. Ես այն ինչ-որ նկարագրեցի, դա ինչ-որ մի հատ ձև է, որ ասենք Python-ի սեսիա ենք սկսում ու ուտեղ ինչ-որ հրամաններ կարանք աշխատացնենք, բայց դրա բացական կողմը այն է, որ ուտեղ ինչ աշխատացնենք մենք, հետո փակենք, հետո ամեն ինչը այնպես կորելու է, այսինքն եթե մենք ուզում ենք ինչ-որ մի հատ ծրագիր գրել, որը հետագայում ես էլի պետք կգա, որը օգտագործենք եւ այլն, դա այդքան էլ լավ միջոց չէ, էլի բայց այդ տերմինալը այնքանով է լավ, որ եթե ուզում ենք միջանկյալ ինչ-որ մի հատ բան ստուգենք, արագ ինչ-որ բան տենանք, չգիտեմ, ոնց է աշխատում եւ այլն, կարանք օգտագործենք։ Այստեղ նաեւ գրած է, ես նոր ցույց տվեցի Windows-ում ոնց էի անում, բայց չգիտեմ, Mac-ում կամ Linux-ում այստեղ գրված է, թե ոնց անել այդ ամը ինչը։ Դրանից բացի կարելի է ուղղակի ինչ-որ տեքստային ֆայլերի մեջ գրել Python-ի կոդ ու աշխատացնել այդ ֆայլերը, դրանք հետագայում կանենք, ուղղակի ասենք այդ տեքստային ֆայլերը վերջում սեյվ անելուց պետք է ասես get.py extension-ով բահել ու ելի օրինակ command line-ից այդ ֆայլերը կարանք աշխատացնենք, բայց ամենատարածված ուրեմն ձևերը ծրագրերը աշխատացնելու դա այդ IDE-ներն են, որը բացվում է որպես Integrated Development Environment, այսինքն ծրագրավորելու համար տենց հարմար միջավայր ինքը։ Python-ի համար կան մի շարք այդ տիպի ծրագրեր, որոնց մեջ դուք կարող ձեր ծրագիրը գրեք, այդ գրած ծրագիրը save անեք, ու ելի լիքը ֆունկցիաներ են իրանք հնարավորություններ են տալիս, եթե այլ ծրագրավորման լեզուներին տիրապետում եք, ենթադրաբար նաև տեղեկ եք, թե ID-ն ինչ է։ Գրիգորը հարցում է, լսենք Գրիգորին։ Դուք ասացիք, որ Python ծրագիրը աշխատում է, ինքը Python ֆայլը սարքում py.c եւ ID-ով ենք աշխատում, ինքը այդ վախտելա սարքում էդի։ Այդ գործողությունները ինքը հետևում կատարվում է, բայց դուք չեք տենում էլի էդի։ Ինչ մենք երբ ID-ով աշխատում, ինքը այդ ֆայլը չի պահում, նկատում եմ։ Այդ ֆայլը ինչ որ միտեղ պահվում է համակարգչի մեջ, բայց չեմ կարող ասեմ կոնկրետ որտեղ է պահվում։ Լավ, հասկացա։ Ինչ որ միտեղ ֆիզիկապես, բայց պահվում է այդ ֆայլը։ Իմ կարծիքով հենց project-ի folder-ի մեջ կեղնի, ուրիշտեղ դժվար է ղնի։ Ոստը որ CMD-ով արագ-արագ գրում ենք, չգիտեմ, խոսքի int x ինչ հավասարային ինչ անի, ինքը տողարտող է կոմպիլյացիա անում։ Դրա համար դա առանձին դրա ֆայլ չի ստեղծվում էլի, որ մենք կարողանանք դոստուկ ունենալ։ Իսկ երբ որ արդեն կոնկրետ ինչ որ AD-ի մեջ գրում ես, հետո կոմպիլյացիա է ինքը արվում, էլի, արդեն ոնց որ C++-ի կամ C#-ի ծրագիրներ, որ կարա իր աշխատացնել, այդ get out-ը, get exe-ն կամ չգիտեմ, այդ get ինչ որ ռաշիրին է, բայց սովորական աշխատացնես, էլի արդեն որ ֆայլը ապահում։ Լավ, Հայկը ձեր հարցին երևի պատասխանեց։ Իմ հարցը այն է, թե եթե ավելի արագ աշխատում C++-ն ու C#-ը, data science-ի մեջ ինչի են միշտ Python-ը օգտագործում։ Python-ը ինքը հարմար ծրագրավորման լեզու է, այդ արագության խնդիրները ես որ նշեցի, դա նենց չի, որ ամեն տեղ զգացվում է, էլի, այսինքն ամեն խնդրում դուք այդ դանդաղություն եք ինչ որ զգում, հեշտ ընթերնելի է իր կոդը ու ավելի կարճ է իրանով կոդ գրելը, ու ինքը էլի բազմաֆունկցիոնալ է, տարբեր խնդիրներ կարելի է լուծել Python-ով, բացի data science-ից եւ այլն։ Միգուցե այդ պատճառով է, որ Python-ը ավելի նախընտրելի է, քան C++-ը։
Ու ինչքան գիտեմ, պրակտիկորեն չեն օգտագործում, չէ՞, C++ ամբողջովին Python-ի վրա է data science-ը։ Դա ինչ-որ բաներ կան, որ C++-ով են գրած, ասենք, ինչ-որ մոդելներ կան, ինչ-որ ալգորիթմներ կան մեխանիկական ուսման մեջ, որ հենց C++-ով են գրված, էլի, ու տենց բաներն են հայտնում, այսինքն էշի, որ ամեն ինչ մենակ Python-ով է արվում։ Բայց Python-ը իրականում տենց բան ունի, support ունի այդ տիպի լեզուների կոդը աշխատացնելու համար նաև, էլի։ Այնտեղ կա Python, ասենք C++-ի կամ Java-ի կոդերը Python-ով ինտեգրում են, տենց աշխատացնում են, էլի, ինչ-որ ձևով։ Լավ, շնորհակալություն։ Մաթեմատիկական արխիտեկտուրան էլ է, չէ՞, այդեմ բանարած, օպտիմիզացրած։ Այո, Python-ի անելու համար։ Այո, Python-ի մեջ կան Python-ի համար հենց գրված բաներ, այդ library-ներ, package-ներ, որոնք հենց մաթեմատիկայի համար տենց օպտիմալ աշխատում են, դրանցից մենք կծանոթանանք որոշների հետ, ու այդ նշածած library-ները իրենք հենց տակից ավելի low level լեզուների վրա են գրված, ու դրանց հաշվին իրենք արագ են աշխատում, էլի, այդ դանդաղություններն էլ այդ հաշվարկների ժամանակ չի զգացվում։ Հիմա խոսամ այդ ID-ների մասին, այդ հայտնի ID-ներից են օրինակ է Spider-ը կամ PyCharm-ը, օրինակ ես PyCharm-ը օգտագործում, ստեղ իրենց link-երն է կան, որտեղից կարող քաշեք, ու ստեղ էլի ուրիշ ID-ների ցանկերը կան, Python-ի համար են նախատեսված, PyCharm-ը ունի երկու վերսիա, մի հատ as professional coach-ն որը վճարվի է, ու մի հատ էլ community, որը անվճար է, ու ինքը ոնց որ այլ ID-ները հնարավորություն է տալիս բացի կոդ գրելուց, այնտեղ աշխատացնելուց եւ այլն, նաեւ օրինակ այդ ավտոմատ լրացնում է գրած կոդը կամ օրինակ debugging-ի համար հարմար, կամ ինքը նաեւ version control համակարգի հետ հենց այդ իր մեջից կարողանում ենք այդ ամեն ինչը կառավարել։ Այս Spider-ը գալիս է հիմնականում իրան որպես առանձին տենց կարանք ինստոլ անենք, բայց գոյություն ունի տենց Anaconda distribution, տենց ծրագրային pathet է ինքը ընդհանուր, որի մեջ տարբեր ծրագրեր կան, տարբեր բաներ կան, այդ package-ներ կան, որոնք հենց data science-ի մեջ օգտագործվում են, այսինքն այն մարդիկ, ովքեր data science-ով են ուզում զբաղվեն, հերիքա օրինակ ինստալանան ես Anaconda distribution-ը, իր այդ հենց Python-ը գալի, իր այդ գալիս է այն բոլոր library-ները, որոնք հիմնականում օգտագործվում են data science-ի մեջ, իր այդ գալիս է օրինակ ես Spider ID-ին, իր այդ գալիս է Jupyter notebook-ը, որով մենք կարանք աշխատացնենք նաև այս file-ը, որի մեջ հիմա այս ամեն ինչը նայում ենք, իրականում այս ֆայլը ոնց որ առաջացել է այս Jupyter notebook-ից, այլ ոչ թե հակառակը։ Այստեղ մի հատ tutorial կա, որը հենց այս Jupyter notebook-ի մասին է։ Ես խորհուրդ կտամ, եթե ուզում եք ձեր համակարգչի մեջ աշխատացնեք այն ամեն ինչ, ինչ մենք անելու ենք, հենց միանգամից այս Anaconda distribution-ը քաշեք, իր link-ը ստեղ է դրված, ուստեղ էլի մի հատ բիժկա կա, որը ցանկալի է, որ դնեք ինստոլ անելուց, հետագայում լինքը գրխահավանքներից ազատվելու համար, ու այս Jupyter notebook-ի հետ ծանոթանալու համար խորհուրդ կտամ, այստեղ մի հատ tutorial կա, դիտեք YouTube-ով, այնց հիմնական բաների մասին ինչ-որ կես ժամանոց վիդեո, որ նայեք, արդեն այս հարթակի մասին էլ պատկերացում կկազմեք, չնայած ընթացքում ես էլի բաներ ասելու եմ, որ բարձ կդառնա, ինչ այրանից ներկայացնում ես ամեն ինչը։ Այն հարթակը, որի մեջ հիմա մենք գտնվում ենք, դա Google Colab-ն է, այդ Jupyter notebook-ի հենց բանը, environment-ը, միջավայրը, որը տրված է Google-ի կողմից։ Ինչով է այս հարթակը լավը, որ ինքը անվճար տրամադրում է GPU, մեկ է TPU, բացի սովորական CPU-ից, մենք ստեղ եթե ինչ-որ հաշվարկներ բաներ հետագայում ուզենանք անենք, մենք կարանք ասենք օգտագործենք
GPU կամ հենց TPU մեր աշխատները անելու համար։ Նույնքան անվճար է, բայց անվճարը բանը ինչ-որ սահմանափակումներ ունի, ասենք կարծեմ 24 ժամից ավել չես կարող օգտագործես կամ կոդդ աշխատացնես, կամ ինչ-որ բայց սկսած ինքը, ասենք անջատվում է ու դու պետք է ռեստարտ անես, բայց ինքը հարմար է օրինակ սենց կարճ օգտագործման համար ու այն ինչ-որ դու աշխատացնում ես, հետո հետագայում կտենանք կոդը աշխատացնելուց հետո որ արդյունքները երևում է, այդ արդյունքները հետո որ այս ֆայլը բացաս, էլի կարողանալու ես տեսնես։ Հենց այս պլատֆորմը ստեղծված է բանի data scientist-ների համար, էլի։ Ինքը համ էլ իր մեջ ներառում է այն բոլոր library-ները, որոնք ես ասացի, ես Anaconda-ով հենց իր հետ գալիս է, ու ես Colab-ի մեջ նաև այդ ամեն ինչը ինստոլ արած է։ Ու այս Colab-ը նաև հնարավորություն է տալիս վճարովի տարբերակով այդ սահմանափակումները բան անել, վերացնել, ասենք, չգիտեմ, ավելի երկար ժամանակով աշխատացնել եւ այլն։ Ամեն ինչի հետ աշխատելու համար ձեզ պետք է Google-ի account, ենթադրում եմ բոլորը դարձան ունեք, որ ես drive-ին access ունեք, նշանակում է Google-ի account-ը ունեք, ու ստեղ մի հատ link կա, որ էլի ու որ հենց կոնկրետ Google Colab-ի մասին է մանրամասն ինչ-որ բաներ ներկայացնում, դա էլ կարաք նայեք։ Հիմա ստեղ ես նկատեցի հարցեր կա, այդ դրանց պատասխանեմ ու արդեն մի քիչ այդ ասեմ թե ոնց ենք բացում այս ֆայլը եւ այլն։ Տիգրան, Ալեքսան, այդ Colab-ի հետ կապված, ինքը ավելի շատ պլատֆորմա է որպես մեր մոդելները թեստ անելու համար, թե այսինքն հնարավոր է իրանով նորմալ աշխատել, թե ամեն դեպքում պետք է զուր GPU-ով համակարգի չառնել։ Իրանով հնարավոր է նորմալ աշխատել, այնտեղ բաներ կան, ուղղակի ասենք, չգիտեմ, եթե երկար ժամանակով ինչ-որ բան պետք է train անեք, բան, դրանց համար ոնց որ այսպես ասած life hack-եր կան, կամ ինչ-որ հնարքներ, որ այն ինչ-որ, ասենք, ինչ-որ ժամանակ հետո պետք է անջատվի, նորից պետք է սկսեք, ասենք այդ անջատվելուց առաջ այդ ձեր ունեցածը save-ը կանոն, հետո որ այդ save արածից շարունակեք։ Բայց ոչ սենց բաներ կան, որ թեկուզ այդ սահմանափակումների հետ զուգահեռ կարելի է իրանից օգտվել, էլ ու հիմնականում արդյոք օգտվում են, ասենք մանանամատ այդ GPU-ի բանի համար, որոնք իրոք լիքը արագացնում են, էլի լիքը process-ներ։ Եկեք մի հատ բոլորը փորձեք բացել այս ֆայլը, ինքը այստեղ է գտնվում, programming labs, այստեղ նորից եմ ասում, սենց կամ կարաք իրա վրա աչք կլիկ անեք, այստեղ open with անեք ու Google Collaboratory սխմեք, կամ որ իրա վրա double click եք անում, այստեղ էս վերևի հատվածում բանա տալի, open with Google Collaboratory է տալի, ու դա պետք է սխմեք։ Ես մի հարց ունեմ, կներեք, մի մոտ այդ Google Collaboratory ինչի բերում։ Դա ինչ է բերում այդեղ։ Text editor, mind map, իսկ ստեղ open with-ով տալիս այն ինչ-որ բան։ Դեռ ներքևը plus կա, այդ plus-ով կարաս քաշես այդ ես collaborator-ին այնչ։ Կամ եթե բանա կարաս մի հատ ոնց որ դու զրոյից մի հատ ֆայլ ստեղծես։ Այն հիմա բոլորը բացել եք ենթադրաբար այս ֆայլը ու ձեր մոտ այս ցախ վերևի անկյունում պետքա գրված լինի, ասենք copy to drive, եթե անգլերեն է կամ ռուսերեն, ասենք ընդ է կապիրված նա դիսկ երևի տենց է գրած։ Եթե ուզում եք դուք իմ հետ զուգահեռ աշխատացնեք այն կոդերը, որոնք ես աշխատացնել եմ դասի ընթացքում, դուք մի հատ պետքա copy անեք այս ֆայլը ձեր drive, ու նոր կարանեք այդ ամեն ինչը անեք։ Դուք կարում եք նայեք այս ամեն ինչը, բայց երբ որ ուզում եք դուք էլ կոդ աշխատացնեք, դուք պետքա copy անեք այդ ֆայլը ձեր drive-ի մեջ ու ձեր drive-ից նոր աշխատացնեք այդ ֆայլը, բանը, կոդերը։ Խորդ կտամ բոլորը դա spine-ը անեք, ճիշտ է, անպայման չի, ասենք կարակ ուղակի նայեք իմ էկրանին, թե ես ոնց եմ աշխատացնում կոդերը, հետո դուք կփորձեք ինքնուրույն, բայց ոնց որ այդ ձևն էլ միանգամից բան արեք, fix-եք, որ միշտ տենց եք անելու, էլի։ Սկսենք բարձ ինչ-որ հրամաններ աշխատացնել, ընթացքում դուք կտենաք, որ իրականում ես ամեն ինչը լրիվ հերիք է զուտ գոնե սովորելու համար, այսինքն ինչ-որ բան թերի չի ստացվի, էլի մեր մոտ։ Ինչով է լավ էս հարթակը ընդհանուր առմամբ, ոնց որ տենում եք, ստե կարանք սենց ինչ-որ տեքստ բաներ գրենք, որ double click եք անում այդ ամեն ինչի վրա, սենց տակից ինչ-որ
markdown tens լեզու է չի ինքը, մի խոսքով տենց գրելա ձևա, օրինակ ստեղ այս վանդակները, վանդականիշները, որ դրածա, դա նրա համար է, որպեսզի այս գրածը դառնա վերնագիր, բայց օրինակ ցած սրա վրա, որ double click ենք անում, սովորական տեքստ է ասեղ, կարանք նկար ավելացնենք, որ մնացած այդ գործողությունները, որ տեքստի հետ կարելի անել, այս վերևում որ տենում եք, ստեղ plus text, plus code, ասենք որ այստեղ սխմեմ plus text, ինքը մի հատ լավանդակ ավելացնում, որի մեջ ես կարամ ասեմ այդ text գրեմ, ու ստեղ այդ text-ը կլինի, բայց հիմա սա կարամ ես ճնջեմ, ու ստեղ օրինակ ես plus code-ը վրանը մի հատ կոդի համար նախատեսված բանա բերում, որի մեջ կոդի ես կարամ գրեմ, մենք ոնց որ այդ ամենը արդեն ստեղ ունեմ սարքած, դրա համար ուղղակի ասում եմ, թե ոնց է այս ամեն ինչը ստացվում, այստեղ չաթում ոնց որ հարց կա, իմ մոտ չի լինում, ես կարամ PyCharm-ով փորձեմ, PyCharm-ով էլ կարակ, ասենք ես սահմանը փակում չեմ դնում ձեր առաջ, ուղղակի եթե ուզում եք ընդհանրապես ձեզ պետք է գալու ամենայն դեպս ես հարթակում կոդ աշխատացնեն, ոնց որ ցանկալի կլինի, հիմա ասեք ինչը չի ստացվում, մենք ձեզ օգնենք ու ձեր մոտ է լինի։ Հիմա օրինակ այս պարզագույն բանը, որ ինչու հաշվարկ պետք է կատարենք 1+2, այս աշխատացնելու համար կամ այս պլյուսը կարելի է սխմել, կամ ոնց որ ստեղ գրված է shortcut կա, այսինքն control enter եթե սխմենք, կոդը կաշխատի։ Ընդհանրապես լիքը shortcut-եր կան, այսինքն այդ կնոպկեքի կոմբինացիաներ, որ այս ֆայլի մեջ աշխատելուց լիքը օգտակար է մնալու։ Չաթում է հարցը գրվեց, 1+2-ը ոչ թե երկար է հաշվում, այլ առաջի անգամ մենք երբ որ կոդ ենք աշխատացնում, բանի ես ֆայլի մեջ ինքը սովորաբար մի քիչ արագ է աշխատում, բայց հետո որ աշխատացնում ենք, արագ է աշխատացնում։ Նեսա պարզագույն գործողություններ են, ինչ որ տեսեք, ես վանդականիշով մենք կոմենտներն ենք գրում, այսինքն կոդի մեջ, ինչպես ես հայտնի է, բացի կոդից նաև կարանք շուր բացատրություններ գրենք կոմենտների տեսքով, Python-ում վանդականիշը որ դնում ենք, արդեն է տողի վրա ամեն ինչ կոմենտա հանդիսանելու, դեստը 5-ից հանած 4-ն է, 5 անգամ 8-ը, երբ որ աշխատացնում ենք, արդյունքը ոնց որ տենում եք, ես ներքևում երևում է ու նաև սա գրում է, թե քանի վայրկյան է տևել աշխատացնելը, բաժանումը կատարվում է սենց, երբ որ ուզում ենք ինչ-որ աստիճանի բարձրացնենք, օգտագործվում է այս երկու վանդականիշը, օրինակ 5-ի քառակուսին կգրենք սենց, կամ օրինակ 5-ի խորանարդը կգրենք սենց, երբ որ ուզում ենք մենք օրինակ 9-ը բաժանենք 2-ի ու բանա, առանց մնացորդի, այսինքն հիմա 4.5 պետք է լիներ, եթե ամբողջ մասը, այո, ամբողջ մասն է մեզ վերադարձնում, 4.5 պետք է վերադարձնել, բայց 4-ն է մեզ վերադարձնում, կլորացնում է դեպի ներքև, հետա կատարվում է այս երկու թեք փակագծի միջոցով, կամ եթե ուզում ենք մնացորդը ունենանք, մնացորդն էլ այս տոկոսի նշանի միջոցով է արվում Python-ում, ու պարզ է, 0-ի թիվը չենք կարա բաժանենք, սա էլ error է տալու, Ռոբերտը հարց ունի, ասենք Ռոբերտին, ուզում էին արցնի, ոչ print ենք անում, ոչ բան ենք անում, խիա։ Հիմա էդի այդ Jupyter notebook-ի բաներից է, ոնց որ ձևերից է, էլի առհասարակ, երբ որ սենց մի բան ունես դու ես վանդակի մեջ, ինքը print է անում սովորական ձևի, այսինքն անպայման չի դու գրես print, բայց երբ որ գրես print, ինքը էլի անելու է, բայց երբ որ դու ունես երկու հատ ինչ-որ մի բան, այսինքն ինքը քեզ պետք է երկու հատ բան վերադարձնի, արի սենց առանց print-ի գրեմ, օրինակ ունես մի հատ 5-4-ը, ունես մի հատ 5+4-ը, ինքը քեզ վերադարձնելու ամենավերջի հրամանի արդյունքը, այսինքն ինքը քեզ միջանկյալը չի վերադարձնի, դրա համար եթե ուզում ես, որ դու ամեն ինչ վերադարձնի, այդ ժամանակ պետք է print-ները գրես, հիմա օրինակ սա որ աշխատացնեմ, ինքը համ 1-ն է տպում, համ 9-ն է տպում, դա ամեն ինչի մասին դեռ կհասցնենք խոսալ, բայց դա Jupyter notebook-ի հնարավորություններից է, երբ որ ունենք տարբեր գործողություններ, պարզաբազմապատկումներն են կատարվում սկզբից, հետո նոր գումարումները, եթե փակագիծ ենք դնում արդեն ոնց որ սովորական հաշվարկները մենք որ անում ենք, փակագծի մեջի գործողությունը կատարվում, հետո նոր մնացածը հերթականությամբ, երբ որ օրինակ
սենց գործողություն պետք է անենք, 4 բաժանից 2 գումարած 3, սկզբից բաժանումն է անում, հետո նոր գումարումը, ու այս պլյուս 3-ը հայտարարում չի, եթե ուզում ենք հայտարարում լինի, պետք է դա փակը գծի մեջ վերցնենք։ Օրինակ սենց։ Python-ում առհասարակ, երբ որ մենք ինչ-որ մեծ թիվ ենք ուզում print անենք, ինքը դա կանի այնքան ժամանակ, մինչև որ ձեր համակարգչի հիշողությունը թույլ տա։ Այսինքն Python-ում տենց վերին սահման չկա, ինչ որ թվերի տպելու։ Ու այդ վերին սահմանը որոշվում է ձեր համակարգչի հիշողության հնարավորություններից կախված։ Մենակ ստեղ 2-ի 200 աստիճանը, ասենք ինքը տպում է։ Ու ստեղ այդ հիշողությունը ասված է արդեն այս կոլաբի բանը, իր հիշողության մասին է խոսքը գնում, այլ ոչ թե մեր հենց համակարգչի, բայց եթե ձեր համակարգչի մեջ ուզենակ անեք, արդեն ինչ-որ բայից սկսած կարող է չկարողանաք անեք։ Այսքան հետ կապված հարց կա, ինչ-որ այս օպերացիաների հետ կապված։ Հիմա, երբ որ ուզում ենք ինչ-որ ծրագիր ենք գրել, որը պետք է ասենք user-ից ինչ-որ ինֆորմացիա վերցնի, այդ գործողությունը կատարելու համար Python-ում կա ասենց input ֆունկցիա, որի մեջ գրում ենք ինչ-որ մի հատ տեքստ, ասենց ճակերտների մեջ, ու երբ որ սա ես աշխատացնեմ, ինքը ստեղ ուզում է, որ մենք ինչ-որ բան մուտքագրենք, ու ասում է enter your name, այսինքն ինչ-որ ստեղ գրված է, ինքը ստեղ գրում է, ու ենթադրենք ես ստեղ իմ անունն եմ գրում, enter եմ տալի, հետո ինքը այդ իմ մուտքագրած տվյալը պահպանում է այս փոփոխականի մեջ որպես name, ու հետո print անում։ Print հրամանը Python-ի մեջ, ներքևում ենք խոսալու դրա մասին, նաև եկեք երկու բառով ասեմ, ասենք օրինակ ստեղ տալիս ենք ինչ-որ մի հատ text, որին հետո անվանելու ենք string, Python-ում string object-ն է ինքը, ու տալիս ենք այդ փոփոխականը ստորակետով անջատած, ինքը ոնց որ տենում եք այստեղ տպում է, այսինքն hello, ինչ-որ բացատ ու նշան։ Այն ինչ որ մենք տալիս ենք այս print հրամանի մեջ, լավ է, ավելի մանրամասն ներքևում մեկը խոսալու, հետո կասեմ print-ի մասին, ստեղ այն ինչ որ մենք մուտքագրում ենք, ինքը դա ընդունում է որպես text, այսինքն string-ը ինքը դա համարում, օրինակ եթե մենք ուզում ենք ինչ որ թիվ մուտքագրենք, դա անելու համար պետք է մի հատ էլ այդ ամբողջը վերցնենք այս eval ֆունկցիայի մեջ, այս eval ֆունկցիան ոնց որ տեքստային տվյալը վերածում է, ոնց որ աշխատացնում է ինքը, եթե այդ գրածը ինչ որ կոդը կամ ինչ որ օբյեկտ է, օրինակ թիվը, Python-ում ամեն ինչ օբյեկտներ են, եթե դա թիվ է, ինքը դա այդ թիվը տալիս է արդեն այս նամին, բայց եթե մենք այս eval-ը չգրենք, այս նայեք, օրինակ հիմա ես աշխատացնում եմ, ուստեղ ներքևում ուզում եմ, որ ինքը այդ թիվը բազմապատկի թվով կամ որ նույնն է բարձրացնի քառակուսի այդ թիվը, մենք օրինակ այստեղ 5 եմ մուտքագրում ու enter եմ անում, ինքը իմ ուզած գործողությունը ստեղ անում է ու տպում է դա, բայց եթե ես այս eval-ը չգրեմ, օրինակ այստեղ սենց անեմ, սա comment-ի մեջ վերցնեմ, որ չաշխատի, ստեղ հիմա ես օրինակ սենց եմ անում ու էլի 5 եմ գրում, ինքը ստեղ error-ա տալու, ասել է, որ բանը string-ը տալի ինձ ու string-ի վրա ուզում է սենց գործողություն ես անեմ, նրանից է, որ այս input-ը, input-ի մեջ մենք երբ որ տվյալ ենք գրում, ինքը դա համարում է որպես տեքստային տվյալ, այսինքն տեքստային տվյալը Python-ում string-ա կոչվում, ու եթե մենք ուզում ենք, որ թիվ որպես դա հասկացվի, դրա համար պետք է դա վերցնենք eval-ի մեջ, այսինքն eval-ի մեջ, հետագայում կտենանք, որ ուրիշ ձևեր է կա դա անելու համար, բայց այս պահին դեռ այսքան ասենք։ Մարկոսը հարցում է ինչով է տարբերվում eval-ը int-ից, դա այն էր, ինչ որ ես պետք է հետո ասեի, դրա մասին կխոսանք մի քիչ հետո, բայց ոչ մի բանով չի տարբերվում այս դեպքում, այստեղ գրած այն ինչ որ ես նոր ասում էի, հիմա print-ի մասին խոսանք, այս այն դեպքն է, երբ որ ես ասում էի, որ երբ որ մի քանի բաներ ունենք վերադարձնելու, ինքը վերադարձնում է ամենաներքևի գրածը,
Ու եթե ուզում ենք, որ երկուսն էլ վերադարձվի, պետք է այդ երկուսն էլ print ֆունկցիայի մեջ ներառենք։ Եթե ուզում ենք մի քանի բաներ վերադարձնենք, այդ ասենք շիլամ, որ գրվի group, հետո 38 կամ մի խոսքով սա աշխատացնեմ, ավելի պարզ կդառնա։ Ասենք ստորակետով առանձնացված, կարանք այդ ամեն ինչը անենք։ Երբ որ մենք ստորակետով առանձնացնում ենք, այդ էլեմենտների արանքում միատիկ space-ը դրվում կամ հայերեն ասած բացատ։ Իսկ այստեղ տեսնում եք, որ ոչ մի բան չկա բացատրված, բայց եւ բանը ոնց որ by default ինքը ստորակետերով անջատում է այն տվյալները, որ մենք իրեն ասում ենք, որ տպի։ Նույնը կարող տենակ էս ներքևը։ Ինչ որ բաներ ա գրած, ստորակետով առանձնացված է ու իրանք սենց տպվում են։ Սենց կարանք լիքը բաներ ստորակետով առանձնացված տանք ու ինքը այդ ամեն ինչը կտպի։ Այս print ֆունկցիան ունի նաև որոշակի արգումենտներ, որոնց միջոցով մենք ինչ-որ բաներ կարանք աշխատացնենք։ Այստեղ ինչ-որ բաներ է տպում, օրինակ, սենց առանձնացված, որ տալիս ենք, ինքը, որ այս նորվա ասածս է, որ մենք ոչ մի բան չենք նշում, ինքը բացատներով առանձնացնում է, բայց այստեղ մի հատ sep սենց արգումենտ կա, որին որ մենք տալիս ենք ոչ մի բան, այստեղ հաստատի ճակերտների մեջ դա ոչ մի բան գրաշի, ինքը այդ print արվող բաները առանց բացատի է տպում։ Այստեղ եթե ես բացատը դնեմ, ինքը արդեն այդ space-ը ավելացնելու է, կամ եթե այստեղ դնեմ օրինակ plus նշանը, ինքը դրանց միջով plus կդնի։ Բայց այն ինչ որ մենք տալիս ենք, պետք է անպայման ճակերտների մեջ գրենք, որպեսզի դա համարվի բան։ Text-ային տվյալ ու error չտա։ Երբ որ մենք մի քանի print այդ ֆունկցիան աշխատացնում, ինքը սենց իրար ներքևից տպում է։ Բայց եթե մենք ուզում ենք, որ այս ներքևի տողը տպի այս վերևինի կողքից, պետքա կարանք օգտագործենք մի հատ սենց end argument, այսինքն ինքը սահմանում է, թե այս սրա վերջից հետո ինչ պետքա դնի ու այս տողից հետո գալիք print ֆունկցիաները ոնց պետքա շարունակվեն։ Այսինքն, սա որ աշխատացնեմ, տեսեք, ես այս end ու մեջը բացատ գրելով ասում եմ, որ սրանից հետո միատիկ space կդնես ու կտպես այս ներքևի գրածը։ Օրինակ, եթե ստեղ այդ բացատը չներ ոչ մի բան լիներ, ինքը ասած ուղղակի միանգամից կշարունակեր, կամ ստեղ օրինակ լիներ որ կամայական բան, ասած plus-ները ընդդնենք, ինքը դա plus-ները կդներ ու մյուս print-ի արդյունքը կդներ դրանից հետո։ Python-ում թվերը մի քանի տեսակի են լինում, օրինակ ամբողջ թվերը, որոնք անգլերեն integers են կոչվում, հենց int տեսակի օբյեկտն է իրենից ներկայացնում, որոնք են ասենք 0, plus minus 1, plus minus 2 եւ այդպես շարունակ ամբողջ թվերը, կամ օրինակ 10-որդական ճշտությամբ թվերը, դրանք անգլերեն floating point numbers, իրանք float տեսակին են պատկանում Python-ում, Python-ում կա նաև complex թվերի տեսակ, օրինակ սենց սա ներքևում կտենան կրելա ձևը, ու նաև թվային տեսակ համարվում, ասենք boolean տիպը, որը կազմված է true-false-ից կամ որ նույնն է 1-ից ու 0-ից։ Սրանց մասին ես առավել մասամբ ներքևում կխոսանք։ Python-ում փոփոխականները սահմանելուց պետք չի, որ մենք նշենք իր տիպը։ Իսկան այլ լեզուներում, եթե դուք ինչ-որ թիվ սահմանելուց, փոփոխական սահմանելուց պետք է օրինակ նշեք, չգիտեմ, int ու yes-ի ինչ եւ այլն, այդ գործողությունները Python-ում չի կատարվում։ Եթե դուք ուզում եք ամբողջ թիվ սահմանել, օրինակ 15 թիվը, որ ամբողջ թիվը, ուզում եք մեր x փոփոխական սահմանեք, որը կլինի 15 թիվը, գրում եք հետևյալ կերպ x-ը հավասար է 15։ Python-ը ինքը ավտոմատ հասկանում է, որ այս 15-ը ձեր գրած int տեսակի օբյեկտ է ու նույնը մնացած բաների մի համար է տարածվում։ Հիմա ես սա աշխատացնեմ, ինքը արդեն այս 3-ը փոփոխականը սահմանել է, մեզ ներքևում ես այս type ֆունկցիայի միջոցով ուզում եմ տենամ այդ փոփոխականների տիպերը։ Սա որ աշխատացնեմ,
ինքը էստեղ ասում է, առաջինը որ սահմանենք, դա տիպ բանը, integer-ը։ Երկրորդը որ սահմանենք, ինքը float-ը։ Float-ները integer-ից տարբերվում են, օրինակ, այս գետով։ Այսինքն 2.3-ը այս գետի հաշվին ինքը հասկանում է, որ դա պետք է լինի float տիպի փոփոխական։ Իսկ complex թվերի մեջ օգտագործվում է այս ժին, որը այդ complex i տիվնա Python-ում չգիտեմ ինչի դրանունը gender-ը, օրինակ այստեղ այս g-ը որսած գրում ենք կամ փոքրատար կամ մեծատար, դա արդեն հասկացվում է որպես complex տիվ։ Այստեղ հարցեր կան դրանց պատասխանը, Ալեքսան։ Որ մենք ուզենայինք complex տիվ ստանայինք, ասենք 2 + 3i պետք է գրենք set house-ը 2 գումարած 3g, այդի կլինի այդ class-ը complex տիվը, ու նա որ սա աշխատացնեմ ինքը էլի complex է, թե վիրա մեջ կա այդ ժին։ Սրանք օրինակ ամբողջ թվեր են բոլորը, ու հիմա որ սա աշխատացնեմ, բոլորի դեպքում էլ ասելու է integer։ Այստեղի սահմանվածները բոլորը floating, այս այսքան տասնորդական թվեր են։ Այո, Շաքե, լսում եմ։ Կներեք, պատահաբար անջատեցի միկրոֆոնը։ Ուրեմն հարցնում եի integer-ը կամ հենց կոնկրետ թեկուզ integer-ը ինչքան մեծ չափի կարող լինի։ Հետեի, քիչ առաջ ասացի, որ դա կախված է համակարգչի ձեր հիշողությունից, իսկ ինչքան ձեր համակարգչի հիշողությունը ների, ինքը այդքան կարա պահի կամ դրա հետ հիշող գործողություններ անի։ Տեսեք, այս նշածած բոլոր թվերը Python-ը ընդունել է իրենց որպես floating տիպի, չնայած որ այստեղ 1, ասենք, ամբողջ 0-ն է, որը նույն 1-ն է, ինքը, քանի որ մենք այս կետը դնում ենք, Python-ը դրան վերաբերվում է որպես float տիպի տիվ, իսկ տասնորդական տիվ։ Float-երը նաև կարելի է այսպես գրելա ձևով սահմանել, այս yes symbol-ի միջոցով, որը ուղղակի, ասենք, 10-ի աստիճանն է ցույց տալու, այսինքն հիմա ստեղի գրվածը 35-ի 35 անգամ 10-ի խորանարդն է կամ 12 անգամ 10-ի 4 աստիճանն է։ Այո, Ալեքսան, ու դրանք բոլորը float-ը։ Եվ ենք գրում, ինքը էլի float-ը մնում։ Այո, ինքը float-ը։ Ինքը float-ը ու սրանց ասում են scientific թվեր, գիտական ինչ-որ, հաճախ ինչ-որ ծրագրերի արդյունքներ սրանց միջոցով կարող է տպվի։ Կոմպլեքս թվերն էլ, ոնց որ ասացի, կարող ենք սահմանենք կամ մեծատար կամ փոքրատար ժերով, այդ ժեն նույն ինը, ու իրանց բաներն էլ, այստեղ բոլորի տիպերն էլ տրվում են որպես կոմպլեքս։ Եթե նկատում եք, այստեղ որ պահում ենք կոդի վրա, այս կոլաբի մեջ նաև սենց բնութագրվում է ֆունկցիաները ինչ-որ չափով։ Ու մեկ էլ բուլյան տիպի այդ թվերի մասին խոսանք, ինքը ինչի է թիվ, որովհետև օրինակ թրոն ինքը նույն 1-ն է, որը հենց նույն, որը ամբողջ թիվ է, գիտենք, իսկ false-ը 0-ն է, իսկ ինքը ինչ-որ առումով բան է, int-ի մի հատ ոնց որ ենթատեսակ է, որտեղ ուղղակի երկու հատ integer-ներ են, ան հենց ինքը բան է, որ իր վրա type-ը կանչում ենք, ստեղ գրում է bool, այսինքն boolean։ Մեկ էս is instance ֆունկցիայի միջոցով կարելի է ստուգել տրված բանի փոփոխականի կամ օբյեկտի տիպը։ Այսինքն, երբ որ մենք էս a փոփոխականի տիպն ենք ուզում ստուգենք, մենք կարող ենք ստեղ a ստորակետ ու տիպը, այսինքն կոնկրետ այս դեպքում ուզում ենք ստուգենք արդյոք an integer-ը թե չէ, int տիպիա։ Էս որ աշխատացում ենք, ինքը գրում է true, որովհետև այդ թեկուզ որ ինքը boolean է, բայց ինքը բանի այդ integer-ի ենթատեսակը, այն boolean-ը մտնում է integer-ի մեջ, դրա համար ինքը նաև ստեղ որ գրենք boolean, bool, էլի ինքը true-ա տալու, այս is instance-ի արդյունքը լինում է boolean կամ true կամ false, եթե ստեղ գրեմ float, ինքը ասել է false, որովհետև դա բան չի, այս an float տիպի չի։ Ու եթե լավ հարցեր կան, դրանք պատասխանեմ, Սարգիս։ Complex թվերը երբ են օգտագործվում կամ ինչի համար են օգտագործվում ընդհանրապես։ Complex թվերը հիմնականում մաթեմատիկայի կամ ֆիզիկայի ինչ-որ ճյուղերի մեջ են օգտագործվում,
մեզ մեր դասընթացի ընթացքում ինքը կարա հանդիպի, օրինակ կա հանդիպի ավել ճուշտ, օրինակ սիգնալ պրոսեսինգի ժամանակ, բայց եթե հարցը նրա մասին էր, թե արդյոք կիրառելի են կոմպլեքս թվերը, թե չէ, այո, կոմպլեքս թվերը կիրառելի են ու օգտագործվում են։ Հա, ներսի։ Ալեքսան։ Որոշիկ true false-ը 1-0-ն է, այսինքն մենք նույնիսկ կարանք, ոնց որ ինքը 1-0-ն համարում է true false, այսինքն հակառակն էլ աշխատում, բայց եթե գրենք այն 5 արժեք տանք ու is instance գրենք 5, ինքը instance on boolean-ը ինքը կասի false։ Միվարկին ոնց է իրականացնում։ Չպատկերացի փաստը։ Ինքը 1 թիվը համարում է true, 0 թիվը համարում է false, չէ՞։ Իսկ մնացած թվերի հետ ինքը ինչ տրամբանցի նա։ Ահա։ Այսինքն բանը դու արցնում ես մնացած թվերը true են թե false են, հա։ Կամ էլ կարող է ընդհանրապես boolean չեն։ Կամ ընդհանրապես boolean չեն իրանք, բայց եթե օրինակ իրանք օգտագործում ես դու օրինակ ինչ որ պայմանների մեջ, հետագայում մենք կտենանք, ասենք 0-ից բացի մնացած թվերը իրանք true են որպես համարվում, բայց մենակ 0-ն false-ը համարվում, բայց ընդհանրապես ընդունվածը true-ն համարել որպես 1-ը, ու օրինակ այս կոդը, որ աշխատացնում +4 եմ անում, ինքը դառնում է 5, այլ ոչ թե ուրիշ բան, այսինքն true-ն 1-ն է, բայց որպես այդպեսին հետագայում մենք կտենանք, որ պայմանների ժամանակ կարանք մենք օրինակ ինչ որ թիվ գրենք ու այդ թիվը որպես true կանցնի։ Հասկացա, true-ն 1-ն է, իսկ 1-ը true-ն է, այսինքն հակառակը նույնն է աշխատում, հա։ Հարցը եթե վերաբերվում է արդյոք մենք այդ 1-ը կարանք օգտագործենք որպես պայման, որ որպես true անցնի, այո, եթե ինչ որ ուրիշ կոնտեքստում է հարցը վերաբերվում, այդ արդեն պետք է այդ կոնտեքստի հարցը տաս, որ ես նոր պատասխանեմ։ Հասկացա, ջան։ Ռաֆի։ Խնդրեմ նորից ասեք այդ instance-ը ինչ է նշանակում։ Հա, այս is instance ֆունկցիայի միջոցով մենք կարանք ինչ որ դեպքերում ստուգենք, օրինակ ինչ որ փոփոխական, որ մենք սահմանել ենք, այս դեպքում կոնկրետ այս a փոփոխականը։ Մենք այս is instance-ին տալիս ենք այդ a փոփոխականի անունը, ու նաև ենթադրենք ուզում ենք ստուգենք արդյոք այդ փոփոխականը int տեսակի է թե չէ, ըստ վերևում այդ տեսակների մասին ենք խոսում։ Ինքը մեզ վերադարձնում է true կամ false, այսինքն ճիշտ է կամ սխալ է։ Հիմա այս դեպքում այսինքն is instance-ի հետ մենք կարող ենք օգտագործենք մենակ այդ թիվը ու կողքը մենակ տեսակներ, թե կողքը ինչ որ փոփոխական կարա լինի ու ստեղ կարող լինի օբյեկտների տեսակներ։ Ըստ հիմա կոնկրետ այսինքն երկրորդ մասում մենակ օբյեկտները տեսակներ եմ գրում։ Այո։ Լավ, շնորհակալություն։ Անդրադառնում։ Դավիթ։ Ավելի շատ աս քլեբից է հարցը, օրինակ ստեղ գրած ենք կանավասը true, հիմա a փոփոխական ենք գլոբալա, թե որքանի ինչքանի համար է, էլի ոնց որ։ Լավ հարցը տալի Դավիթը, սրա մասին չի ասել։ Ինքը երբ որ մենք մի վանդակում փոփոխական ենք սահմանում, ինքը գլոբալ փոփոխական է համարվում, այսինքն մենք մեր այս notebook-ի մեջ, այս ֆայլի մեջ, երբ որ notebook-ը ասում ես ֆայլի նկատի ունեմ, այս ֆայլի մեջ կամայական այլ տեղ, եթե մենք այն կանչենք, օրինակ ես ներքևում ես կանչեցի, ինքը դեռ հիշողության մեջ այս փոփոխականն է մնացած էլ, այսինքն քանի դեռ մենք իրան չենք փոխում կամ չենք ջնջում, ինքը պահպանվում է ու մնացած բոլոր տեղերում իրան եթե մենք կանչենք, ինքը լինելու է։ Հիմա շարունակեմ, այստեղ այս true-ն ինքը 1 է, դրա համար a +4-ը ինքը վերադարձրեց 5, իսկ b-ն, քանի որ սա b-ն false ենք սահմանում, b +3-ն կլինի 3, որովհետև b-ն իրականում 0-ն է։ Երբ որ մենք ունենք ինչ որ փոփոխական սահմանված ու ուզում ենք իր տիպը փոխենք, օրինակ ինքը 1 է, այսինքն ինքը integer-ը ի սկզբանե, բայց մենք ուզում ենք իրան սարքենք օրինակ float տիպի, մենք կարանք օգտագործենք սենց այդ ֆունկցիան float, որը տրված փոփոխականը կսարքի float, կամ մնացած դեպքում օրինակ ստեղ ունենք բան float ունենք, որը ուզում ենք սարքենք integer, կամ complex ունենք, մեկ թիվ ունենք, որը ուզում ենք սարքենք complex։ Իսկ սա որ աշխատացնեմ, տեսեք, հիմա սովորական մեկ թիվը ինքը որ սարքեց float, ուղղակի ստեմյատ կետ ավելացավ, կետ 0 էլի,
2.8-ը, երբ որ մենք integer-ս արկեցինք, ինքը դարձրեց ամբողջ մասը իրա։ 2.8-ը սարկեց 2։ Երբ որ մենք 1-ը փորձեցինք ստեղ սարկել complex, ինքը դա սարկեց որպես 1 գումարած 0 ջի, այսինքն այդ complex-ի մենակ իրական մասն է, կեղծ մասը 0 է։ Ուստեղ արդեն իրանց այդ տիպերը տենում եք, որ վերադարձրել է արդեն ըստ այս բաների, էլի փոփոխությունների։ Այո, Արման։ Ես մի հատ հարց ունեմ, էլի։ Բանը, օրինակ -5.5-ը for float-ը։ Հիմա որ մենք իրան սարքենք integer, ինքը -6 է լինելու, թե -5։ Այդ ենք։ Որտեվ -5.5-ի ամբողջ մասը -6-ն է, չէ՞։ Ամբողջ 5։ Ինքը -5-ը սարքում։ Հա։ Հա, հասկացա։ -ների դեպքում ինքը դեպի վերևա, այսինքն Եթե դրական ավելի մեծ թիվ է, էլի սարքում։ Հա, հասկացա։ Երբ որ օրինակ մենք գումարում ենք, ենթադրենք integer-ին գումարում ենք float, այն ամբողջ մասին, ամբողջ թվին գումարում ենք float, ինքը ստացվածը սարքում է float։ Այսինքն ինքը ասենց բաներ ունեն, հերթականություն ունեն այդ տիպերը, այսինքն սկզբից integer-ն է, հետո իրանից կոպիտ ասած մեծ ոնց որ float-ն է, հետո գալիս է complex-ը։ Իսկ եթե մենք floating գումարենք complex, արդյունքը կլինի complex։ Ոնց որ ստեղ տենում եք integer-ին գումարում ենք float, արդյունքը լինում է այս հիերարխիան, այսպես ասած։ Հա, ես այնտեղ հարց պետքա պատասխանեմ։ Հիմա քանի որ արդեն թվերի այս տիպերը ասացի, Մարկոսը հարցնում էր, այն վերևը գնամ ցուստամ ավելի ճիշտ։ Այստեղ երբ որ մենք ուզեցանք թիվ մուտքագրենք, այստեղ մենք ուզեցանք թիվ մուտքագրենք, օգտագործեցինք eval-ը։ Բայց ես նույն հաջողությամբ այստեղ կարայի գրել int, որ որսա աշխատացնեմ, նստեր եթե ես գրեմ 5, էլի նույն ձև կաշխատի ին կոդը, որովհետև այստեղ մենք ի սկզբանե մուտքագրում ենք տեքստային տվյալ, այսինքն string, այդ string-ը հետո այս int ֆունկցիայի միջոցով դառնում է ամբողջ թիվ, որը մնացած գործողությունները կատարվում է։ Օրինակ եթե ես ուզենայի սարքեի float, նույն ձև կարելի է գրել float, ու էլի աշխատեր, բայց դեռ արդեն արդյունքը կլինի float տիպի։ Հարցեր կան ստեղ ոնց որ Վահեն հարցնում։ Չէ, հարց չէ, ուղղակի ուզում ասի, երբ որ int է սարքում 5 ամբողջ, ուզում է in լինի -8 կամ բան, ինքը պարզ trunk ան, ոչ թե round։ Այսինքն ինքը ամբողջ մասն է վեկանում, կապ չունի։ Ինչքան էլ մոտ լինի 2-ին, կարող է 1.99-ը վերցնենք, ինքը եթե int սարքենք 1-ը կվերադառնի։ Հա։ Ես էլ եմ այդ ասել, ամբողջ մասը ասա։ Չէ, ես որ մինուսի դեպքում ասացիք դեպի վերև է կլորացնում դրա համար։ Հա, կլորացնել բառը երևի տեղի ինչ էր, դեպի վերև ամբողջացնում, ամբողջ մաս վերցնում։ -4.5-ի ամբողջ մասը, դա -5-ն է, որտեվ ամբողջ մասը սահմանում է այն ամենամեծ իրան չգերազանցող թիվն է։ Տեսեք, հայերենում, նայեք, ամբողջ մասը ընդհանրապես անգլերենով, բանը, նախ կա floor, մեկ է ceiling։ Իսկան բան առաստաղ մեկ է հատակ, այնպես գաղափարներ կա։ Հիմա այդ Ալեքսի նոր ասած բանը, Ալեքսանի նոր ասած բանը, այդ ամբողջ մասի սահմանումը վերաբերվում է floor-ին, որ այդ ամենափոքր ամբողջ թիվն է, բանը, այդ տրված թվից ամենամեծ ամբողջ թիվն է տրված թվից փոքր։ Իսկ ceiling-ը արդեն դեպի վերև ամբողջ մասն է, դրա հայերեն թարգմանությունը ես անձամբ չգիտեմ, ես դրան էլ եմ ասում ամբողջ մաս, բայց նշում եմ թե դեպի վերև, թե ներքև։ Դրա մասին էր իմ խոսքը այս կան ժամանակ, որ ասում եմ դեպի ամբողջ մաս դեպի վերև, թե դեպի ներքև։ Տիգրանը ինչ որ արցունի։ Հա, ես ճիշտ եմ հասկանում, որ eval-ը նրա համար է, որ ինչ որ ցանկացած կոդ աշխատացնել։ Այո, տեքստային գրված բան, կոդ ինքը կաշխատացնի eval-ը։ Eval-ը անգլերենից evaluate բառից է գալի, որ ոնց որ գնահատել, էլի։ Իսկ այդ դեպքում մենք անվտանգության խնդիր չենք ունենում ստեղ։ Այո, դե ասենք ինչ որ եթե լուրջ ծրագիր ես գրում բան, այդ eval-ը այդ գործ ունենալուց պետքա նաև սկրուշ լինես։ Հա։ Բարը մարցունի, հա։ Ահա,
ուզում եի հարցնել այդ eval-ը որ անենք ու իրան տանք true, ինքը օրինակ օրինակ եթե true տանք, ինքը boolean կսարքի, հա։ Մենակ Մենք ձեր հարցերից մի մասը դուք ոնց որ ձեր մոտ կարաք ինքներդ փորձեք, բայց ես ձեր համար հիմա կարամ փորձեմ։ Ստեր լավ type գրեմ, որ ոնց որ զգացվի, որ ինքը սարքելա դա boolean։ Իսկ նենց ոնց որ պետքա գրվեր այդ boolean-ը սովորական ձևով, այդ նույնը չակերտների մեջ են գրում, որովհետև ես eval-ը աշխատում է string տեսակի տվյալների վրա, իսկ text-ային տվյալների վրա։ Ու ձեր հարցի պատասխանը այստեղ վերևում է, որ boolean սարքը։ Հա, ստեղ է, ես էլ ասացի, որ ինքը sense բանը դասավորությամբ արդյունքները այդ տիպով է վերադարձնում։ Հիմա խոսանք մի քիչ էլ Python-ում փոփոխականների այդ assignment-ի մասին, այսինքն երբ որ մենք ինչ-որ արժեքներ ենք վերագրում փոփոխականների եւ այլն, ընդհանրապես այդ փոփոխականներ սահմանելուց հիշողության մեջ հետևել գործողություններն է կատարվում, այսինքն մենք օրինակ ստեղ որ սահմանում ենք x հավասարը 5, հիշողության մեջ հայտնվում է մի հատ անուն, որը x-ն է, ու մի հատ հիշողության մեջ մի հատ տեղ էլ վերցվում է այս 5-ի համար, որը integer այդ թիվն է։ Ու ոչ թե այս գործողությունը անելուց հետո ոչ թե մի հատ ինչ-որ նոր բան է ստեղծվում, ասենք ինչ-որ օբյեկտ է ստեղծվում եւ այլն, այլ հիշողության մեջ ստեղծվում է մի հատ անուն, մի հատ էլ այն օբյեկտը, որին պետքա բանը համապատասխանի այս անունը, ու իրաց միջև կապը հաստատվում։ Այս reference-ը, այսքան հղում, այս x-ը հղում է այդ 5 թվին։ Իսկան Python-ում այս նկարով եթե պատկերացնեք, ստեղծվում են առանձին անուններ, առանձին բանը, ասենք այդ թիվը, որ այսի օբյեկտը, առանձին օբյեկտներ են ստեղծվում ու բանը հղումներ է իրականացվում։ Օրինակ, երբ որ ես այդ մի հատ ուրիշ փոփոխական սահմանեմ, ուրիշ անունը, օրինակ y հավասար 5 դնեմ, մի հատ ուրիշ անուն կստեղծվի այդ y հիշողության մեջ y, բայց այդ y-ը նորից հղում կկատարի այս նույն օբյեկտի վրա։ Հեսա ներքևում կխոսանք, թե ինչ է տեղի ունենում, երբ որ օրինակ այդ երկու բաներից մեկը ջնջում ենք եւ այլն։ Ու այդ բանն էլ ավտոմատ Python-ի մեջ կատարվում է, այսինքն որ նշեցի այնտեղ, եթե 5 են գրում, ինքը հասկանում է, որ դա integer է եւ այլն։ Ու փոփոխականը ստեղծվում է, երբ որ ձեր կոդը աշխատում է, դե պարզ է, երբ որ մենք ինչ-որ մեր ծրագրի մեջ ինչ-որ միտեղ փոփոխականի անուն ենք օգտագործում, պետքա միջև այդ պահը մենք այդ փոփոխականը սահմանած լինենք, թե չէ error-ը տալու։ Ռոբերտը հարց ունի։ Գործունեք ինչ ծերով են x-ի մասին։ Ինչ։ Հա։ X-ի մասը գործեսն։ Ստեղ մենք x-ը 5-ի տակը որ գրենք, օրինակ x-ը հավասար ինչ-որ ուրիշ թիվ, հա, հիշողության մեջ այդ ինչ կկատարվի այնպես հետո։ Դա լավ հարց է, հեսա ես այդ հարցին պատասխանելու։ Նո, ասացի, որ ոնց է կատարվում այդ հղումները այնտեղ պահվում հիշողության մեջ։ Հիմա եթե այստեղ բանը անհավասարը 3 ենք սահմանել մի հատ, ու հետո i-ի արժեքը փոխում ենք, սարքենք 3.14, ինքը դա էս պահին կասի, որ դա int է, հետո էս պահին կասի, որ դա float է։ Հիշողության մեջ ինչա կատարվում, եթե մենք բանը մի հատ 3 էինք սահմանել, որին համապատասխանում էր էս a անունը, եթե մի հատ ուրիշ բան չկա, փոփոխական չկա, որը էլի էս 3-ին է հղում կատարում, այսինքն պատկերացնեմ, մի հատ կարող լիներ b հավասարը 3, այդ դեպքում երբ որ մենք a հավասարը 3 ու 14 ենք անում, եթե մի հատ ուրիշ փոփոխական է կա, որ 3-ի վրա է հղում կատարում, այդ դեպքում էս 3-ը դեռ մնում է հիշողության մեջ։ Բայց եթե բանը, ուրեմն ուրիշ փոփոխական չկա, որ էս 3-ի վրա է հղում կատարում, այդ դեպքում այդ հիշողության մեջից էս 3-ը վերանում է։ Դա է այդ garbage collecting այդ գաղափարն է, որը Python-ի մեջ կատարվում է ավտոմատ կերպով, այսինքն այն բաները, օբյեկտները, որոնք էլ չեն օգտագործվում, դրանք ջնջվում են ավտոմատ կերպով։ Ու Python-ը դա կատարում է, տենց մի հատ counter-ը պահում, ամեն մի այդ օբյեկտի այդ,
որ ասենք թե քանի հատ փոփոխականը իր վրա հղում կատարում, ասենք երբ որ խոսքի հասնում է այդ counter-ը 0-ի, այսինքն որոշ փոփոխական իր վրա հղում չի կատարում, այդ դեպքում ինքը ջնջում է այդ օբյեկտը իշխանությունից։ Python-ում հնարավոր է մի տողով ասենք 3 հատ փոփոխական սահմանել, օրինակ այս գրելա ձևով, այստեղ համապատասխան թիվը կլինի համապատասխան փոփոխականի արժեքը։ Սա թե ինչի հաշվին ասենք կատարվում, հետագայում կխոսանք դրա մասին մի քանի դաս անց, բայց այս բայդրությամբ ասենք, որ Python-ում հետ էլ է հնարավոր։ Օրինակ ունենք մի հատ փոփոխական, հետո ուզում ենք այդ փոփոխականի արժեքով մի հատ ուրիշ փոփոխական ստեղծենք, դա կարելի ասենք կատարել այնի մասած ձևով, ուղղակի ստեղ այդ երկուսն էլ նույն օբյեկտի վրա են հղում կատարում։ Մենք կարենք այս նույն գործողությունը անենք մի տողով հետևյալ կերպ, մենք գրենք ասենց var 1 հավասար է var 2 հավասար է 3.14, այդ դեպքում կստեղծվեն 3.14, այդ երկու փոփոխականն է այդ օբյեկտին հղում կկատարեն։ Էլի Python-ում ինչ որ տենց գրելա ձևա, որ կարծում եմ ուրիշ լեզուներում դժվար թե հանդիպած լինեք։ Կարելի է ասենց get store-ակետով առանձնացնել, էլի ինչ որ փոփոխականներ սահմանել, var 3-ը 3, get store-ակետ var 4-ը 4 ու արդյունքը տենում եք։ Python-ում օրինակ այս գործողությունը անելու համար վերևը մի հատ var 3 փոփոխական ենք սահմանել, որը ունի 3 արժեքը։ Հիմա ուզում ենք ասենք var 3-ը մի հատ +1 անենք, սարքենք 4։ Սա ասենց ստանդարտ ձևով կարելի է անել, բայց Python-ում նաև կա ասենց մի քիչ ոչ ստանդարտ ձևը, նույն քայլը կարող ենք ասենց պլյուս հավասարի միջոցով, իսկ այստեղ մի հատ ինչ-որ փոփոխական կա սահմանված, հետո այդ փոփոխականի անունն ենք գրում պլյուս հավասարը 1, սա ինքը հասկանում է, որ այս նույն բանն է հասկանում, իսկ այս փոփոխականը գրում ենք հավասարը ու այդ var 3 գումարած 1, սա որ աշխատացնում էլի 4-ը վերադարձնում։ Բայց ես գումարման նշանը տեղը կարա լինի ցանկացած այլ, ուրեմն մեզ հայտնի նշանները, ու էլի նույն տրամաբանությամբ գործողությունները կկատարվեն։ Օրինակ, եթե ուզում եմ ասես 5-ի քառակուսին ստանամ ու արժեքը տամ x-ին, այդ դեպքում կարամ օգտագործեմ ես գերելա ձևը, ասենք օգտագործում եմ այդ քառոքսի բարձրացնելու կամ էքսպոնենտելու նշանը, հավասարը ու այն թիվը, որ ուզում եմ անեմ։ Այսի նույնն է, ինչ որ այս գործողությունը, ու այս նույնը տեղի ունի այս մնացած բոլոր նշանների դեպքում, օրինակ մինուսի դեպքում, ինչ կլինի մինուսի դեպքում, եթե ես սա աշխատացնեմ։ Կհանվի 2-ս։ Այսքան x-ի արդյունքը ստեղ որ է սպրինտ եմ անում կլինի 3։ Այստեղ հարցեր են առաջացել ոնց որ չաթում x-y-z name այսպես կարելի է հայտարարել։ Այո, տենց էլ է կարելի հայտարարել։ Չաթում հարցնում են հետևյալը, օրինակ շուր A, B, C այ ենթադրենք փոփոխականները, ու ենթադրենք A-ին ու B-ին ինչ որ բաներ ենք սահմանում, ասենք A-ն ամբողջ թիվը, B-ն կոմպլեքսը, իսկ C-ի արժեքը ուզում ենք լինի այս վերևի սահմանած X-ը, տենց կարանք անենք, մենք ներքևում մենակ X-ը print, մենակ C-ն print կանեմ, ու տենց տանում ենք, որ դա հնարավոր է։ Չաթի հարցերը բրծել են, Շաքեն հարց ունի։ Ես փորձեցի ճիշտ ճտասես, բայց մի հատ հարցնեմ, հաստատ Python-ում չկա ինկրեմենտի դեկրեմենտի այդ պլյուս պլյուս մինուս մինուս նշանը, չի գործում։ Չէ, ես ճիշտ ասած նո մտավ պատկասում երևի C++-ում է դա օգտագործվում, բայց չկա տես բան։ Այդ էլի տեղեկավոր օգտագործման դրամահարցրեցի։ Հա, օքեյ։ Ռաֆին էլ հարց ունի։ Հա, ես ունեի հարցնի, կախված թե գրելա ձևից գրում եմ x-ը հավասար է x+2, թե x-ը պլյուս հավասար է 2, գործողությունների կատարելու արագությունը կամ դրանց զբաղացրած հիշողությունը փոխվում են։ Չէ։ Ոչ։ Ուղղակի կարճ գրելա ձևը, այդքան բան։ Լավ, շնորհակալություն։ Հիմա այստեղ ինչ-որ վարժություն է դրված, ընդհանրապես մի քիչ ֆորմատի մասով ասեմ, ուրեմն ամեն դասի վերջում լինել են ինչ-որ վարժություններ դրված, տվյալ դեպքում միատիկ վարժություն է դրված, բայց հետագայում կարող են մի քանի հատ դրված լինեն, այդ վարժությունները նրանց նրա համար է, որ տեղում դուք անեք, այսինքն
Ասենք ես ձեր ժամանակ տամ ենթադրենք 2 րոպե, դուք փորձեք անեք, եթե չստացվի ես անեմ, ու ոնց որ տենց այդ օրվա դասը ավարտած կլինենք, կամ եթե ոնց որ տեղում չհասցնենք այդ վարժությունները նայենք, դուք այդ դրանք տունն եք նայելու, տնային իմաստ չեն կազմելու այդ վարժությունները, բայց ոնց որ մյուս դասին մենք դա քննարկելու ենք։ Ու ընդհանրապես մյուս դասից սկսած արդեն դասի ֆորմատը հետեւյալն անելու։ Մենք սկսելու ենք նախորդ դասի թեմայից, այսինքն կոնկրետ մյուս դասին մենք այս վարժությունը ենթադրենք կարողանանք, եթե այսօր չհասցնենք նայենք։ Հետո ես կպատասխանեմ ձեր հարցերին, որոնք օրինակ այս թեմայի վերաբերյալ ձեր մոտ առաջացել են։ Այնուհետև դուք կպատասխանեք իմ հարցերին այս թեմայի վերաբերյալ։ Ես պատրաստել եմ որոշակի հարցեր, ու ինչ որ հարթակի միջոցով դուք այդ հարցերին պատասխանելու եք։ Մյուս դասին, այսինքն 2-7 օրը կիմանաք ոնց է կատարվելու։ Հիմա միջև այս վարժություններին անցնելը, նա մետ Ալեքսանի հարցին պատասխանեմ։ Այդ որ ասցիք մենք ձեր հարցերին ենք պատասխանելու, այդ էլ է գնահատման կարգով լինելու թե։ Ինքը գնահատվելու է, բայց այդ գնահատականը կմտնի, ասենք, որպես ձեր ակտիվության մեջ, հա, այսինքն այդ հարցերին պատասխանելով դուք չգիտեմ կահուտ բանին միջավայրին ծանոթ եք չէ, թե չէ, պլատֆորմին։ Այնտեղ հարցեր եմ տալու ձեզ, բանը մի քանի տարբերականի, դրանցից մեկը ճիշտ ալինելու, դուք ճիշտ պատասխանելու դեպքում միավորներ եք հավաքելու, ու ոնց որ նաև ես այդ բաներին մասնակցելու, այդ հարցերին մասնակցած անձանց համարելու եմ, որ այդ դասին իրանք ներկա են եղել, դրանով նաև ներկա բացական կարվի ու նաև ձեր ակտիվությունը դրանով կգնահատվի, ու նաև ես իմ համար դրանց գնահատելու եմ, թե դուք ինչքան եք հասկանում ամբողջ նյութը, ու բացի տնայիններից էլ է։ Վահեն հարցունի։ Ես ուզում եի հարցնել, ակտիվությունը մենակ այդ ձևով է հա գնահատվելու։ Դա ակտիվությունը մի քիչ ինքը բանը ոչ շոշափելի գաղափար, ասենք հիմա ակտիվությունը համալսարանում ես անցել եմ Python, հիմա դրանով էլ աշխատում եմ, դրա համար ոնց որ ինձ թվում է իմաց չունի, չէ՞, ես հարցերին պատասխանեմ։ Ես կցանկանայի, որ դու է պատասխանեիր, որ ոնց որ համ դու համոզվեիր, որ քո մոտ ամեն ինչ լավ մակարդակի վրա է, համ վնաս չկա իմ կարծիքով։ Լավ, միգուցե ինչ-որ մի հատ նոր բան իմանաս, միգուցե մի խոսքով կարծիքով ընթացքում օգուտ կտա, կարող էս ամեն ինչը քեզ անհետաքրքիր գիտես, բայց կարող ինչ-որ բաներ լինի, որ չիմանաս։ Հա, հասկացամ։ Իսկ ակտիվությունը առասարակ էս հարցերի բանի միջոցով էլ զգացվում է։ Լավ, քանի որ հիմա հարցեր եք տալիս ու մեր ժամանակն էլ մոտենում է ավարտին, էս հեշտ վարժությունը դուք ինքներդ կանեք, ստեղ ուղղակի պահանջվում է ձեզնից, ասենք 2 թիվ, նենց անեք, որ ոնց որ user-ի կողմից մուտքա գրվի, ստեղ որ գրած read, դրա համար է գրված, ու հետո մի հատ նախ կատարեք այդ թվերի այդ բան ամբողջ մասով բաժանում, մի հատ էլ սովորական բաժանում, իսկ ես ներքևի վանդակում ես assert հրամանի միջոցով, ոնց որ ձեր կատարված աշխատանքը ստուգվելու է, իսկ այն վերևում, եթե դուք այդ կոդը աշխատացնելով մուտքագրեք 7 եւ 2 թվերը A ու B-ի համար, այնուհետև այդ ներքևի գրածը անեք, ներքևում էսի որ աշխատացնեք, error չի տա այն դեպքում, երբ որ դուք ամեն ինչ ճիշտ արածելնեք, իսկ այն դեպքում, երբ որ ինչ որ մի բան սխալ արածելնեք, ստեղ error է տալու։ Ուրեմն ճիշտ պատասխանները պետք է լինեն 3 ու 3 ու 5, ես որ աշխատացնեմ, այդ փոփոխականները սահմանվելու են։ Իսկ ներքևում այս գրելա ձևով ստուգում ենք արդյոք այդ փոփոխականը հավասար է 3-ի թե չէ։ Հիմա սխալ չի բերում։ Այսօր ուղղակի այս բանդակի մասին մեկ էլ ստեղ մի հատ միտք ասեմ, որին մենք անընդհատ վերադառնալու ենք, coding conventions, այսինքն կոդ գրելու հարմարանքները։ Python-ում տենց տարբեր ստանդարտներ կան, բայց դրանցից ամենատարածվածը կոչվում է PEP8, ստեղ է դրա link-ն, ինքը ասենք տենց կոդը գրելու ինչ որ ստանդարտ է, որը տենց ընդունված է, որ հիմնականում մարդիկ ծրագրավորողները պահում են, երբ որ Python-ով կոդ են գրում։ Դրանց մասին մենք անընդհատ կխոսանք, բայց հիմնական գաղափարները նրա համար է, որ ձեր կոդը լինի մաքսիմալ ընթերնելի ուրիշ մարդկանց համար, ու որոշակի տենց հատուկ ստանդարտների պետք է ինքը
ես անընդհատ մյուս դասերի ընթացքում կասեմ, օրինակ ինչ որևէ ինչ-որ մի բան պետք է այսպես գրվի, որովհետև դա է ստանդարտներին համապատասխանում է, ու ես էլ հիմնականում կոդն ենց եմ գրելու, որ այդ ստանդարտներին համապատասխանի։ Որպես օրինակ այսի ասեմ, ասեմ, որ գրել եմ integer բան underscore division, այս ներքևի գիծը։ Դա այդ ստանդարտներից մեկն է, որ եթե մեր փոփոխականը նախ մեր փոփոխականը ցանկալի է, որ ինչ-որ տրամաբանական միտքը յանից ներկայացնի, իսկ հասկանալի լինի, թե ինքը ինչ է իրամից, ինչ թիվ կամ ինչ օբյեկտ է իրամեջ պահոնակելու, ու եթե ինքը երկու բարից է կազմված լինելու, օրինակ ստեղ integer եւ division բարերից, մենք պետք է իրամից մեջ տեղը գրենք underscore։ Այսի հետ ստանդարտը ինչ-որ կետերից մեկն է։ Հիմա եթե ինչ-որ հարցեր ամնացած ձեր մոտ, ես այդ հարցերին կպատասխանեմ։ Assert-ը ոնց է աշխատում։ Assert-ը ուղղակի ստուգելու համար է։ Նայ, օրինակ, այստեղ լավ, մենք ներքևում բան ավելացնեմ։ Պատկերասա ես սահմանում եմ x-ը հավասար է 7 փոփոխական։ Հետո assert-ի միջոցով ես կարամ ստուգեմ։ Ну, այստեղ Python-ում երկու հավասարի միջոցով կարող ենք ստուգենք արդյոք ինչ-որ փոփոխականը հավասար է ինչ-որ այլ փոփոխականի կամ ինչ-որ այլ օբյեկտի, օրինակ հիմա ես ստուգում եմ արդյոք ես, թե ես գիտեմ, որ x-ը 7 եմ սահման այստեղ, մենք ես քայլում ուզում եմ ստուգեմ արդյոք x-ը հավասար է 3 թե չէ։ Հիմա եթե սա ճիշտ լինի, ուրեմն ինքը error չի տալու, բայց քանի որ հիմա սխալ է, ինքը տալու է այստեղ error, ասում է assertion error։ Հիմա եթե ես տեսնեմ 7, ինքը error չի տա, ոչ մի բան չի վերադարձնի ինքը, դա կնշանակի, որ ամեն ինչ ճիշտ է կամ այս պայմանը ճիշտ է, էլի։ Բարձր։ Շնորհակալություն։ Եթե այլ հարցեր չկան, այսօր ես կանեմ։ Ստացեցի ձեզ։